հիմա պետք է մենք հասկանանք, թե կոմպիլյատորը ինչ անում, ոնց անում, որ վիրտուալ ֆունկցիաները կարողանում է հասկանալ, որը կանչի։ Նա այն պենում վրա է հղվում, այդ հղվածից իմանամ ինքը ինչ տիպի է, ճիշտ ֆուն կանչեմ։ Կոմպիլյատորը պետք է լիքը ավել բաներ անի, որ այդ վիրտուալ ֆունկցիան հենդլ անի, ոնց անենք, որ ամենաէֆեկտիվ ձևով դա անենք։ Արագ ամփոփում, ասում ենք, որ կլասում վիրտուալ ֆունկցիա ունենալու համար անհրաժեշտ է վիրտուալ keyword-ը դնել այդ ֆունկցիայի դիմացը, class A, ինչ-որ մի հատ համապատասխանաբար ժառանգը կարար վերասահմաններ, կարար չվերասահմաններ։ Դրա համար երկու օրինակներ գրեմ, մի հատ էլ վիրտուալ void, այսօր void եմ գրում եւ այլն զուտ ալարելու համար է, էլի, ցանկացած պրոտոտիպ կարա լինի, էլի, void bar, եւ այլն։ Հիմա պատկերացրեք B կլաս ունենք, գրեմ, այստեղ գրեմ, կլաս B, որը ժառանգում է A-ից ու համապատասխանաբար մի քանի տարբերակ ունի այս B տիպը։ Տարբերակ համար 1 ոչ մեկին ձեռ չի տալիս, տարբերակ համար 2 մի հատիկն է մասամբ վերասահմանում, տարբերակ համար 3 բոլորը վերասահմանում է։ Вообще չկա այդպես կանոն, որ ասում է, որ եթե վիրտուալ ֆունկցիա ունի բազային կլասը, պետք է սա վերասահմանել, այդպես կանոն չկա։ Եթե բազային կլասում գոյություն ունի իրականացված վիրտուալ ֆունկցիա, դա կարաք դիտարկեք որպես default behavior, որից կարանք օգտվենք։ Ես այդ բառը գրեմ default behavior։ Այսինքն ինչ-որ default պահվածք ունի, հա։ Երբեմն կարաք ասեք default implementation, որովհետև behavior-ը ընդհանուր օբյեկտի տեսանկյունից է, իսկ implementation-ը specific ինչ-որ մի հատ ֆունկցիայի համար կարանք ասենք default implementation։ Այս 3 հատ կեցը, որ գրել եմ, սրա տակ հասկանում ենք ինչ-որ ինստրուկցիաներ է, էլի, գրված foo-ի ու բառի մեջ։ B կլասը կարա չվերասահմանի, կարա վերասահմանի, կարա բոլորը վերասահմանի։ Հիմա այստեղ ես օրինակը գրում եմ այնպես, որ բոլոր տարբերակները համարյա ծածկենք։ Վերասահմանում եմ մենակ foo ֆունկցիան ու մի քիչ տերմինոլոգիայի հետ ծանոթանանք, եկեք ես էսի սենց անեմ, այս սենց պրոստը գրեմ a-ը, էսի out-ը չգրեմ, էլի, ոքի է, չէ, սամ, ոքի, 100 տարիա ստե չես գիտես, իշքան ֆոր եմ գրել, մեռանք մանգալով, այս foo-ի մեջ, որ գրել եմ cout b-foo, Ստեղ էլ որ գրած է cout a-foo, սա հստակ ասում է, որ երկու տարբեր իրականացումներ են, հա? Ստեղ ուրիշ բան է գրած, ընդեղ ուրիշ բան է գրած։ A-ը նույնն է ֆունկցիաների, իրականացումները տարբեր են, այսինքն պոլիմորֆիզմի տենց փոքրիկ կանոնիկ համար հիմնականը այն է, որ մի անուն տարբեր իրականացումներ, պոլիմորֆիզմ, հա? Դինամիկ պոլիմորֆիզմ, ստատիկ եւ այլն դրանք խոսացել ենք, քննարկենք այսօր, հաստատ նստացնելու կարիք կլինի, էլի։ Այնց հիմա Class B-ն ժառանգելով A-ից վերասահմանում է ֆուն։ Սա ամենապարզ օրինակն է վերասահմանման։ Այսինքն C++-ը չի պարտադրում օգտագործել հատուկ keyword-ներ վերասահմանում անելու համար։ Հստակ տարբերակեք երկու տերմինների մեջ՝ վերասահմանում եւ գերբեռնում։ Գերբեռնում անգլերեն լինում է overloading եւ վերասահմանում։ Հազվադեպ հայկական հայերեն բառերից է, որը ամրացել է, դրա համար արխային օգտագործում ենք, էլի։ Overriding, overriding։ Ասում ենք, որ B տիպը override անում foo ֆունկցիան, կամ նույնն է, թե կասենք B-ն վերասահմանում է foo-ն, հա։ Դա ինչ է նշանակում, ոնց է կիրառում եւ այլն, հեսա կտեսնենք։ Գիտեք, բայց ամեն դեպքում օրինակներ կբերենք, բայց գերբեռնումը հիմնականում կիրառվում է էլի պոլիմորֆիզմի իմաստով, բայց արդեն ստատիկ պոլիմորֆիզմի դեպքում ենք
արխային կիրառում, էլի, որովհետև Gerber-ն նշանակում է տրամադրել նույն անունով ֆունկցիա, բայց տարբեր արգումենտների քանակով կամ տարբեր արգումենտների տիպով, արգումենտների, վերադարձվող արժեքը Gerber-ը չի մասնակցում, դա գիտեք, հա։ Վերասահմանումը ասում է, որ սաղ նույնը պետք է լինի։ Արգումենտների քանակը, վերադարձվող արժեքի տիպը, սաղ ֆունկցիայի պրոտոտիպը նույնը պետք է լինի, որ հասկանամ, որ նույն ֆունկցիայի մասին է խոսքը, որ դու վերասահմանում ես ուղղակի այլ տիպի տեսանկյունից։ Հասկանալի է։ Gerber-ը տեսականորեն կլասի հետ ընդհանրապես կապ չի էլ կարող ունենա, էլի։ Դրա համար երբեք մի խառնեք։ Խոսալուց է որ հարց ունենաք ինձ տակ, չասեք, որ Gerber-ում ենք, դե բան է էլի, սենց յանի, ես եմ դիջոգի, էլի։ Հստակ խոսացեք, վերասահմանում ենք, այս ինչը ինչ կլինի, եթե սենց, ինչ կլինի, եթե հենց։ Gerber-նված ֆունկցիան վերասահմանել եւս կարող բան սենց սպეციფიկ սիտուացիաներ կա, որի շուրջ կխոսանք։ Так, հիմա B կլասի օբյեկտ, եթե սարքեմ, այ եկեք այստեղ B կլասի օբյեկտ, եթե սարքեմ, ենթադրենք այս հատվածը client code-ն է, main ֆունկցիան է ինչ-որ մի դրսի անկապվող ֆունկցիա կամ sense մի բան։ B obj B obj-ի վրա կարամ կանչեմ ցանկացած ֆունկցիա, որ սահմանված է B-ում, ու ցանկացած ֆունկցիա, որ ինքը ժառանգել է իր բազային տիպից, հա, որովհետև ժառանգել նշանակում է B is A, նշանակում է ցանկացած բան, որ կարանք A-ի վրա կիրառենք, պետք է հանգիստ կարողանանք B-ի վրա կիրառենք, սա ժառանգման էֆեկտը է դա։ Կոմպոզիցիայից տարբերվում է ժառանգումը նրանով, որ հայտնում է client code-ին, որ ես ժառանգել եմ։ Իսկ կոմպոզիցիան թաքուն է պահում այդ ամեն ինչը։ Այսքան բան է, էլի ֆիզիկապես նույն ձևը իրականացում։ Այսինքն այստեղ կարող կանչեմ obj foo ու ակնհայտորեն այս կանչի արդյունքում տպելու է սա b foo, ակնհայտորեն։ Ինչի, որովհետև ամեն ինչ հստակ է։ Ունենք օբյեկտ b տիպի, կանչում ենք այդ օբյեկտի վրա foo ֆունկցիան, կանդիդատը ման գալուց կոմպիլյատորը առաջինը B-ի սկոպն է նայելու ու համապատասխանաբար ֆուն գտնում է, հա։ A տիպի օբյեկտ եթե ունենանք, ինքստը գրեմ B A տիպի օբյեկտ եթե ունենանք, A OB OB-ի վրա եթե կանչեմ ֆուն, ստացվում է, որ էլի ակնհայտորեն A-ի ֆունը աշխատելու։ Ինչի, որովհետև հստակ A տիպի օբյեկտ է, OB-ի վրա ֆուն կանչած է։ Սիտուացիան փոխվում է այն դեպքում, եթե մենք ասում ենք, որ A տիպի օբյեկտը եթե զբաղեցնում է ինչ-որ տարածք, B տիպի օբյեկտը զբաղեցնելու է իր լրացումների հետ մեկտեղ ունենալով A-ի ենթահատված, չէ, սրան ասում ենք base sub-object։ Այս մասը եթե մոտնեդ դիսկոմֆորտ առաջացրած լինի, կասեք մի հատ է վրով կանցնեմ էլի, ինձ թվում է սաղի մոտ նստած է, շատ լավ է։ Հիմա քանի որ ասում ենք, որ ժառանգ օբյեկտը հիշողության մեջ զբաղեցնում է այնքան տարածք, ինչքան իր բազայինն է, պլյուս իր կողմից ավելացումները, լրացումները, ստացվում է, որ բազայինի ցուցիչով, որ կարանք հղվենք բազային տիպի օբյեկտի վրա, կարանք հղվենք այն կտորի վրա նաև, որ ժառանգում ներկայացնում է բազային ենթաօբյեկտը։ Այս հնարավորության պատճառով է, որ ստացվում է, որ մենք կարանք բոլոր ժառանգներին բազայինի աչքերով կամ բազայինի ցուցիչով հղվենք։ Այսինքն ունենանք ինչ-որ մի հատ ֆունկցիա գլոբալ, որ ստանում է A աստղանիշ ինչ-որ մի հատ P, ու այս sum ֆունկցիան կարողանանք կանչենք եւ OBJ-ի համար եւ OB-ի համար, հա? Այսինքն այստեղ գրեմ sum հասցե OB։ OB-ն ինչ տիպի է? A տիպի է։ Sum-ը ինչ է ստանում? A աստղանիշ է ստանում, այսինքն հստակ կարող հղվի այս OB-ի վրա։ Կարող sum ֆունկցիան կանչեմ, փոխանցեմ հասցե OBJ։ OBJ-ն ինչ տիպի է? B տիպի է։ Sum-ը ինչ է ստանում? A աստղանիշ։ Կարող հղվի B տիպի օբյեկտի վրա, կարող հղվի B տիպի օբյեկտի վրա, եթե պահպանված է հիմնական կանոնը։ Ունի A
ենթաօբյեկտ իր մեջ բազային ու սկսում է նույն տեղից ինչ որ այդ օբյեկտը, այսինքն հասցեի դիրքը համընկնում է, հա, որովհետև հղվելուց ավելորդ գործողություն կանենք, եթե չհամընկնի, մի հատ է մեջը մանգանք, տենանք ցուցիչ ինչքան ենք shift անելու, որ ճիշտ տեղը ընկնի, էլի։ Դրա համար սա ոնց որ ոսկե կանոն է, որ կարաք հանգիստ ընդունեք, որ դա տենց է ու կա։ Հիմա եթե sum-ը ստանում է a աստղանիշ, այս sense ֆունկցիա տեսնելուց, որպես ծրագրավորող, որ քեզ հարցեն այս ֆունկցիայի մասին ինչ կարաս ասես, լիքը բան կարաս ասես։ Պրիմիտիվներից սկսած մինչև բարդերը վերջացրած։ Պրիմիտիվներից սկսածը հետևյալն է։ Sum-ը վերադարձնում է void, վերադարձվող արժեքի տիպը void-ը, հետևաբար ինքը բան չի վերադարձնում։ Ֆունկցիայի անունը sum-ը, margin ունի, ստանում է ինչ-որ արգումենտ, a աստղանիշ տիպի, ու ստեղ վերջանում է բանի, սկսնակի, ոնց են ասում, բաները, արտոնությունները, պրիվիլեգիաները, ու գայս եք դուք։ Դուք եք գայս ասում եք a աստղանիշ p an custom type-ա, կամ տերմինոլոգիայով ասած ավելի սիրուն տերմին կա, custom type-ի համար, հաջան, ապրես, վարձր ասա։ Գիտեմ, որ awkward է ստասում մի հատ է, որ ասում եմ վարձր ասա, բայց user defined։ Ինչ է նշանակում user defined։ Օգտագործողի կողմից սահմանված։ Ով է ստեղ օգտագործողը։ Ով։ Մենք, ծրագրավորներս, հա։ Այսինքն երբ որ կոմպիլյատորի մասին եք կարդում, C++-ի ստանդարտի դոկումենտն եք կարդում, կամ ինչ-որ գիրք եք կարդում լեզվի մասին, որտեղ որ նշվում է օգտագործող, խոսքը մեր մասին է, հա։ Դե դուք գաղտնիքը գիտեք, էլի, ծրագրավորողը օգտագործող էլ է, հա։ Հիմա user defined նշանակում է օգտագործողի կողմից սահմանված տիպ է, կոմպիլյատորի աչքերով an user defined type-ը։ Մենք էլ նույն ձև կարանք ասենք, որ sum ֆունկցիան ստանում է ցուցիչ ինչ-որ մի հատ p անունով, որը user defined type-ի վրա է, a-ի վրա է։ Հաջորդ քայլը ավելի ինֆորմացիա որպես այնա, որ a տիպը կարող լինի բազային տիպ, հա, base class։ То есть մենք կարանք ենթադրենք, որ այստենց գրում an base class-ը նշանակում է sum ֆունկցիան կարան կանչեն ինչ-որ միտեղ, փոխանցելով այնց օբյեկտներ, որոնք a-ից ժառանգ տիպի են, հա, այսինքն ինչ-որ b տիպի է, ու հասը, b հասը, c տիպի է, d տիպի է եւ այն ցանկացած տիպ, որ ժառանգը a-ից, հա։ Սրանով չի ավարտվում մեր ենթադրությունները։ Այլ ենթադրություն էլ կարող լինի n, որ an base class չի, այլ typedef արած ինչ-որ բան է, ասենք int-ը։ Կարող լինի, չէ, typedef ինչ-որ միտեղ գրած typedef int a։ Ես ճիշտ եմ երթականությունը գրում։ Կամ բակառակ դիլներ։ Ինչ-որ միտեղ typedef արած an որպես int։ Սա հավեսի համար արել է, այսինքն մեր սա ենթադրությունները fail է գնում, էլի։ Սա ընդհանրապես int աստղանիշ է։ Այդ ենթադրությունները ինչի համար եմ ասում, ես զգուշացրել եմ, չէ, որ ինչ-որ մի օր մեր դասերը հասնելու են կետին, որ բավոր, իսկ որ sense լինի, իսկ որ sense լինի, սա այդ քննարկումները մանրամասն պիտի գնա, էլի։ Հիմնական ենթադրությունը, որ տանում եմ դեպի, դա այնա, որ ենթադրում ենք, որ an ոչ միայն base class է, այլ polymorphic base class է։ Polymorphic base class։ Այս տերմինը հիմնականում թիթիզանալու համար է, հա։ Class, որը ունի virtual ֆունկցիաներ, ու իրանից ժառանգում են կամ կարան ժառանգեն, անվանում ենք polymorphic base class, հնչեղ է։ Եթե ունես polymorphic բազային class, որտեղ եւ այլ հարցազրույցներին կարող է հարցնել, էլի, կամ խոսալուց կարաք ասեք։ Ենթադրեք, որ կարող ասեք polymorphic բազային class հարցազրույց վերցնողը, sense ասի ինչ, այդ ինչա, բան։ Միշտ հիշեք, էլի, ռեակցիայից հարցազրույցավարի մի փոխեք ձեր խոսալը կամ կարծիքը կամ բառերը, հա։ Ասեք polymorphic-ի տակ նկատի ունեմ, այս ինչը եւ այլն, էլի, okay։ Դուք օգտագործել եք, արխային օգտագործեք։ Polymorphic բազային class, եթե լինի an,
Նշանակում է սրա տակ ենթադրում ենք ինչ, որ կարա փոխանցվի սա ֆունկցիայի մի հատ օբյեկտի հասցը, որը i-ից ժառանգ է ու վերասահմանում է i-ի մեջ հայտարարված ինչ-որ մի հատ վիրտուալ մեկ կամ մի քանի վիրտուալ ֆունկցիաներ։ Սրանից ենթադրում ենք, որ եթե p-ի վրա կանչել ենք foo ֆունկցիա, իսկ ինչ գիտեմ, որ p-ն ունի foo ֆունկցիա, շատ պարզ։ Եթե սամ ֆունկցիան ես եմ իրականացնողը, ու ասում եմ, որ աստղանիշ ասում, նշանակում է i public interface-ը ծանոթ է ինձ։ Սա նաև նշանակում է ինչ։ Սա նշանակում է, որ իմ ենթադրությունը, որը ընդհանրապես ենթադրություն է, այսինքն նուրբ բան է, իմ ենթադրությունը, որ an polymorphic բազային կլաս է, то есть ֆունկցիան կանչելուց կարան փոխանցեն ժառանգի օբյեկտ։ Իմ ենթադրությունը նաև հանգելու է նրան, որ ժառանգը հաստատ support անելու նույն ինտերֆեյսը ինչ որ an։ Հա? Պարզ բան եմ ասում, բայց նուրբ պահ է։ Այսինքն i-ի աչքերով բոլորին եմ նայում։ Եթե ինձ փոխանցել են b տիպի օբյեկտի հասցը, ինձ հետաքրքիր չի դա ավելի ինչ կա։ Ես վստահ եմ, որ այն ինչ an ունի, այդ b-ն ունենալու է։ Սա հենց այդ Լիսկովի կանոնի հիմքը է սա։ Սա այդ ենթադրությունը մեզ տանում է դեպի այն կետ, որ եթե պոլիմորֆիկ բազային կլաս է, ու p-ն հղվում է ինչ-որ մի հատ օբյեկտի վրա, որը i ժառանգած է ու վերասահմանել է վիրտուալ ֆունկցիաները, նշանակում է foo ֆունկցիայի կանչի արդյունքում կախված օբյեկտի տիպից, որի ասեն փոխանցված է, տարբեր իրականացումներ կարան տեղի ունենան։ Այսինքն անունը նույնն է, բայց կախված որ օբյեկտի վրա ենք հղվում, իրականացումը կարա տարբերվի։ Ու տենց է կա։ Այստեղ եթե sum-ը կանչել եմ հասցե ob-ն փոխանցը, որտեղ ob-ն a տիպի է, այ այս կանչի կետում foo ֆունկցիան է կանչվելու p-ով, չէ՞։ Ու համապատասխանաբար տպելու է a-foo։ Հաջորդ անմիջապես կետում նույն ֆունկցիան եմ կանչում sum-ը։ Փոխանցում եմ obj b տիպի, որը ժառանգ է i-ից։ Վերասահմանում է foo-ն, այս sum-ը կարա չիմանա ընդհանրապես դրա մասին։ Sum-ը չգիտի, որ b կա։ Sum-ը գիտի a կա, a եմ սպասում, an-foo ունի, всё, մնացածը ինձ հետաքրքիր չի։ Foo-ն կանչում եմ, բայց foo-ն իրան ուրիշ ձև է պահում, որովհետև ուրիշ օբյեկտ ենք տվել, հա։ Այդ պոլիմորֆիզմի սա էֆեկտը է դա։ Այս ավելի կիրառական իմաստով որ արտահայտում ենք, երաժիշտ, գիտարիստ, պիանիստ, դաշնամուրիստ, նույն բանը ասացի, դուդուկիստ եւ այլն, լիքը տեսակներ կան երաժիշտների։ Եթե ունենք ֆունկցիա, որ սպասում է երաժիշտի, ոչ թե գիտարիստի, ոչ թե դաշնամուրիստի, այլ հենց պրոստը երաժիշտի։ Ու գիտի, որ երաժիշտը կարա նվագի, կամ ինչ-որ բան անի, եթե Թունջ Բոյաջյանն է, նվագի, հա։ Նշանակում է իր տեսանկյունից կապ չունի ինքը ինչ օբյեկտի հետ աշխատում, ինքը գիտի, որ բոլորը ունեն այդ ինտերֆեյսը։ Եթե պոլիմորֆիկ բազային կլասը, պոլիմորֆիզմի սա գեղեցկությունը հենց այդ է, որ client code-ին вообще նագրուսկի չես ենթարկում։ Ինքը նույն ինտերֆեյսը գիտի, քիչ ինֆորմացիա գիտի, այնքան ինչքան իրան պետք է, այդ այնքան իրան ինչքան պետք է-ից օգտվելով առանց խիստ կապակցված լինելու այդ անձնավորության հետ կարա իրան օգտագործի։ Այսինքն գիտարիստը եկավ, ասես մի հատ նվագի տենամ, դաժե չգիտեմ ոնց ես նվագում, բայց գիտեմ որ կարաս նվագես։ Դաշնամուրիստ եկավ, դու էլ նվագի, пожалуйста։ Այս ինչ եկավ, դու էլ նվագի։ Եթե գիտարը պետքա լարել, բայց դուդուկը պետք չի լարել, հա? Նշանակում է այն անձնավորությունը, որ երաժիշտի աչքերով է նայում բոլորին, կարա լարելու մասին ոչ իման չիմանա, հա? Բայց գիտի, որ ասենք բոլորը կարան նվագեն։ Բազային կլաս define անել, sense է մոտենում ենք։ Ինչ կա, որ ընդհանուր է բոլորի համար, որ կոդի կրկնությունից խուսափենք ու client կոդի կյանքը հեշտացնենք, իրան ասենք դու մենակ այս ինտերֆեյսին ծանոթացի, բոլոր ժառանգները դրանք support կանեն, բայց բնականաբար ժառանգի իրավունք ունի լրացում անի, հա, գիտարիստը ասում է ես իմ գիտարը պիտի լարեմ, գիտարը լարում են, չէ՞։ Պիտի սրբեմ, չգիտեմ, կամ տիպ կպցնեմ վրան, ջարդեմ, նայած ինչ գիտարիստը եւ այլն, միտքը հասկանալի է։ Հիմա կիրառական տեսանկյունից, օգտագործման տեսանկյունից վիրտուալ ֆունկցիաները պարզ են։
Երկու հատ տերմինոլոգիա եմ ավելացնում, դա էլ սովորենք ու վերջապես հասկանանք այն մասը, թե մեզ հետաքրքրող մասը, էլի, ոնց է դա իրականացվում, այսինքն ոնց է աշխատանքի ընթացքում այդ if-ը որտեղ է դրվում, որ եթե p-ն ցույց է տալի b-ի վրա, b տիպի օբյեկտի վրա, այս ֆունկցիան չի, հակառակ դեպքում այն ֆունկցիան չի, հա, հեսա դրան կհասնենք։ Իսկ մինչև այդ մի քանի պայմանավորվածություններ, ուրեմն պարտադիր, եթե ուզում եք վերասահմանում անեք, պարտադիր պետք է վիրտուալ keyword-ը ստեղ օգտագործվի։ Հակառակ դեպքում սա դառնում է նոր ֆունկցիայի ստեղծում, որը ծածկում է բազային foo ֆունկցիան։ Ծածկել ինչ է նշանակում։ Նշանակում է օգտագործված այս foo անունը այլևս չի թողում կոմպիլյատորին վերև ման գալ, ժառանգման շղթայով վերև ման գալ, նույնիսկ եթե մենք ասենք ուրիշ արգումենտով ենք կանչում, հա, մերսը կարդացել եք, այդ բառը ֆիքսել եք, որ եթե ստեղ ունենամ virtual void foo, ներողություն, virtual-ը կարող ապշի հաշվի չառնենք ստեղ, ունենամ void foo, մի հատ է ունենամ void foo, որը ստանում է int, ստեղ իրականացնեմ void foo prost-ը, բայց սրա վրա կանչեմ foo-ն int-ով, չի գտնելու, հա, մի հատ թեթև օրինակ արագ գրեմ ստեղ, ունենք a class, մեջը կա foo, ոչ իման չի ստանում, մեջը կա foo, ստանում է մի հատ int։ Սա նշանակում է a տիպի օբյեկտ սարքելուց կարող ֆուն կանչեմ 4 փոխանցելով։ Ունեմ b class, որը ժառանգում է այից, ժառանգման սլակն է, UML-ական, որը պրոստը գրել է foo ֆունկցիա։ Սա նշանակում է, որ b տիպի օբյեկտ սարքեմ, foo ֆունկցիա կարող իրա վրա կանչեմ, որը իրա գրած foo ֆունկցիան է, իրա կողմից սահմանված, ոչ թե վերասահմանված, այլ ուղղակի սահմանված։ Հիմա b տիպի օբյեկտ եթե ունենամ, ու օբյեկտի վրա կանչեմ foo 4, այն մտքով, որ դե ես մի հատիկ foo եմ գրել առանց արգումենտի, հենա բազայինը մի հատ int ստացող foo ունի, այդ եմ ուզում կանչեմ, սա չի կանչվի, որովհետև կոմպիլյատորը էլ վերև չի գնում։ Այսինքն նայում է սովորական foo ֆունկցիա, virtual չի, virtual դեպքում էլ է նույն սկզբունքը աշխատում, պրոստը շեշտում եմ, որ հստակ տարբերեք էլի, virtual չի, այսինքն պետք է վերասահմանում բանտես բաների հետևից չընկնեմ։ Այդ foo ֆունկցիան տենամ b-ի շրջանակներում օգտագործողի կանչածի հետ բռնում է թե չէ։ Նայում է օգտագործողի կանչածը 4-ը փոխանցել, 4-ը դուրս է բերում որպես int, ասում է ուրեմն ինձ պետք է ման գալ foo ֆունկցիա, որը ստանում է մի քանի արգումենտներ, որոնցից առաջինը int է, մնացածը default են, հա, կարող տենց դեպք է լինի։ Կամ ստանում է մի հատիկ արգումենտ, ու այդ մի հատիկ արգումենտը int է։ Մանա գալիս չի գտնում ու վերև չի գնում էլ։ Այսինքն այդ կանոնակարգը ասում է, որ քո name lookup-ը դադարեցրա scope-ից դուրս էլ մի արի։ Որովհետև foo-ն ծածկում է, այսինքն ուրիշ անունով որ լիներ ու գոյություն չունենար ստեղ, ասենք bar ֆունկցիա լիներ վերևը, ստեղ էլ այդ bar ֆունկցիան գոյություն չուներ։ Կոմպիլյատորը էլի առաջինը ստեղ նայելու, հետո վերևներ նայելու։ Բայց որ ստե նայում է կոմպիլյատորը, ինչի վերև չի գնում, սա նրբություն է։ Որովհետև մտածում է հետևյալ կերպ, դու user defined type ես տրամադրում, տիպ ես հորինը, որտեղ ասում ես, որ ես foo ֆունկցիա ունեմ։ Շատ հավանական է, որ դու ուզում ես դրանով սահմանափակես քո տիպի մասին, քո տիպի ինտերֆեյսը։ Այսինքն բազային ինտերֆեյսը կանխում ես, լիմիտացնում ես ինչ-որ իմաստով, հա։ Կոպիտ ասած։ Հիմա ստացվում է, որ կոմպիլյատորը քեզ հակառակը բան անելով, պատժաշկա անելով, ասում է ռասուժ բազային ու foo ֆունկցիաներ կան, բայց մի հատ է ինքն է իր կողմից foo գրում, նշանակում է ինքը ուզում է ես դալշը ման չգամ, ու դալշը ման չի գալիս։ Որպեսզի դա կանխենք, պրոստը using ենք օգտագործում կլասիկ շրջանակներում։ Դա էլի մերսը կարդացել է, գիտեք, ովքեր որ չեն կարդացել, հենց նոր դեմքերից սա պարզ դառավ, հարգելիս։ B-ի մեջ ցանկացած ինչ-որ մի շրջանակում այս sense արտահայտություն ես գրում using a foo name resolution operator ասում ենք օգտագործում ենք հա using namespace std-ից բացի ուրիշ using է կա էլի օգտագործում ենք a-ի foo-ն b-ի շրջանակներում b-ի կլասի սկոպում դա գրում ես ու կոմպիլյատորը ինչ է անում name lookup-ի մեջ այդ using-ը օգտագործվում է այսինքն նայում է foo ֆունկցիա ես կանչը int-ով չունի int-ով
բայց գրել է using a foo, օպա, հել ենք տնանք անել foo-էր ունի։ Հել իմ տենում է a foo ունի, ինքով նորմալ աշխատում է, հա։ Հիմա սա սխալ մոտեցում է, ճակերտավոր ասած։ Սխալ մոտեցում է ինչ առումով։ Եթե դու ժառանգել ես a-ից, մի հատ է քո foo-ով ուզում ես ծածկես a-ի foo-ն, դա սխալ մոտեցում է, եթե a-ն պոլիմորֆիկ բազային կլաս չի, այսինքն եթե foo-ն վիրտուալ ֆունկցիա չի, որը պետք է վերասահմանես։ Հակառակ դեպքում դու հենախի ես ժառանգում a-ից, որ իր ինտերֆեյսից պետք է չօգտվես։ Մի ժառանգի։ Սեփական առանձին կլաս գրի, ոչինչ, թող անունները համընկն են։ Լիքը կլասներ կան, նույն անունով ֆունկցիաներ ունեն, հո պետք է պարտադիր սա իրար չժառանգեն։ Այս պարագայմը is-ը չի լինում, դրա համար անիմաստ է։ Is-ը կարա լինի, հա։ Բայց կարա լինին կոնկրետ այս օրինակում խախտվում է, ճիշտ ես ասում, սա այդ համաձայն եմ։ Նկատի ունեմ կարա լինի, որ ֆուն կրկնես։ Մի հատ ֆու ինթով ունես, մի հատ ֆու դատարկ ունես, կամ using ես արի iPhone, հա։ Կաս իզերացնես, բայց ինչ-որ մի բան է, դիսկոմֆորտ է առաջացնում։ Կոնկրետ այս դեպքում եթե using-ը չօգտագործես, լրիվ խախտում է բանի, substitution-ի principle-ը Liskov-ի։ Ինչի, որովհետև Liskov-ը ասում է, եթե գոյություն ունի ինչ-որ մի բան, որը սպասում է A տիպի օբյեկտ, այդ ինչ-որ մի բանը պետք է B տիպի օբյեկտ ևս կարողանա օգտագործի։ Հիմա այդ ինչ-որ մի բանը, որ A տիպի օբյեկտ է սպասում, դա նշանակում է A-ի կողմից սահմանված public ամբողջ ինտերֆեյսին ինքը տեղյակ է։ Հետևաբար կարա այդ օբյեկտի վրա կանչի foo4։ Եթե մենք իրան B ենք տալի foo4-ը իր վրա չի աշխատում, հարամ ալնում էլի, հա։ Պրինցիպը խախտվում է։ Ինչևէ։ Հիմա սա շեշտեցի ինչի համար, որ վերասահմանումը տարբերեք նույն անունով ֆունկցիա պրոստը գրելուց, որովհետեւ վերասահմանում հենց գաղափարապես տեղի ունենա, այսինքն կոմպիլյատորը հստակ ամբողջական ինֆորմացիա ունենա, որ վայս ինչ լավ ծրագրավորող է, բազայինում վիրտուալ է, ժառանգում վերասահմանած է եւ այլն, հա։ Դրա համար վիրտուալ keyword-ը օգտագործում ենք։ C++-ում պարտավոր չենք վերասահմանելուց ինչ որ մի ձև նշել, որ սա վերասահմանված է։ Բայց էլեգանտությունից ելնելով, ձեր գոլեգաներին հարգելով, ինչպես նաև ձեր ապագայում, յուրաքանչյուր ծրագրող ինքը իր գոլեգան է ապագայի հետ հաշված, էլի։ Դու մի շաբաթ հետո քո հետ գոլեգա ես, որովհետև քո գրած կոդը մի շաբաթ հետո մոռանալու ես։ Դրա համար դու քեզ հարգելով ու կամ քո գոլեգաներին օգնություն ես թողնում կոդի շրջանակներում, հա։ Ստե միտը բրինձ բառ է դասում էլի։ Օգնություն թողել նկատի ունենք ինչ որ մի ձև նշի, որ այս ֆուն վերասահմանած է, որ քո գոլեգան բացի այս ինտերֆեյսը տեսնի, ֆու ֆունկցիան տեսնի, միանգամից հասկանա, որ վայ, ժառանգայից վերասահմանած է։ C++-ի վերջին վերսիաներում այդ կատարվում է այստեղ ֆունկցիայից հետո override անունով keyword-ը ավելացնելուց։ Yani վերասահմանել, հա։ Բայց void foo-ն ենք, որ override արվում։ Վերասահմանվում է կամ վերասահմանում է։ Ինքը այսքան ինչ որ ապել բան չի անում, ասում է։ Զուտ հուշում է, ավել բան չի անում։ Դնես, չդնես, նույն բանն է։ Սա ընդհանրապես քեզ օգնական է, էլի, ու սիրուն օգնական է, էլեգանտ է։ Մինչև override-ը, երբ որ override keyword-ը լեզվում չէր հայտնվել, խորհուրդ էին տալիս զուտ ստեղ եւս վիրտուալ բառը գրել։ Հա? Որ դու տեսնես, որ վիրտուալ է ֆուն, ինտուիտիվ հասկանաս, որ եթե ժառանգա ու սա վիրտուալ է, ենթադրաբար վերասահմանում կարա լինի, հա? Անհրաժեշտ դեպքում փորձես նայես։ Վիրտուալ գրես, չգրես, այս ֆունկցիան պալիբոմը վիրտուալ է։ Եթե բազայնում ինքը վիրտուալ է, կոմոդ եւս վիրտուալ է։ Ցեպոշկա է ստեղծվում, էլի։ Հասկանալի է։ Հիմա շուտով կհասկանանք այդ վիրտուալությունը ինչա նշանակում էլի, որ վիրտուալը մնացած տեղերն էլ է վիրտուալ։ Table-ների մասին խոսալուց կհասկանանք։ Դիմացի, Հայկ, դիմացի։ Այլ լեզուներում keyword-ը նշելը պարտադիր է, հա։ Օրինակ C#-ում պարտադիր override անելուց պետք է override նշես։ Տեղը դիրքը տարբեր է, լավ չեմ հիշում, կարծեմ դեմից են դնում։ Void Այդ հենց ամենասկզբից override void foo, այսպես են գրում։ Դա պարտադիր է։ Որոշ լեզուներում, օրինակ Java-ում, վիրտուալ են բոլոր ֆունկցիաները, հա, մի քիչ տարօրինակ կանոն է։ Բայց խելամիտ են մոտեցել։ Yani ասում են, sense տնես դանդաղ է Java-ն։ Այս աղ բողոքում են, մենք էլ լուրջ կրուտիտներ ենք անում։
որ խոսքի չի հետևից ես ընկե դանդաղ դու ծրագրավորող ես, դու խնդիր ես լուծում, ինչ կարևոր է լեզուն մի ճիշտ արագ է, մի ճիշտ դանդաղ է եւ այլն, այժմ կրոտի տա էլի։ Արի սա ֆունկցիաները վիրտուալ սարքենք, որովհետեւ Java-ն OOP լեզվի է, հա, ով ուզի վերասահմանի, թող վերասահմանի, չեն ուզում վերասահմանի, թող ոչ մի բան չտրամադրեն, էլի։ Սա ինչ եմ շեշտում, որ կարևոր է որ տարբերեք, որ գոյություն ունի սկզբունք, մեխանիզմ ու գոյություն ունի այդ մեխանիզմի տարբեր տրամադրումներ լեզուների կողմից։ C++-ը ասում է սենց արա, մտքիդ մեջ օրանջի, Ռաֆա։ C++-ը ասում է սենց արա, Java-ն ասում է իմ մոտ էսի սենց է, C# ասում է ես պարտադրում եմ keyboard-ը, բայց սկզբունքը չի փոխվում։ Սկզբունքը պոլիմորֆիզմն է։ Սկզբունքը այն է, որ ունես վիրտուալ ֆունկցիա, կարաս իրան վերասահմանես, նպատակը այն է, որ բազայինի աչքերով նայում ես լյուբոյ ժառանգ օբյեկտի, գիտես, որ մենակ այս անունով ֆունկցիան ունի բազայինը, հա, այդ տիպը, տիրապետում է այդ ֆունկցիային, նշանակում է նա էլ պետք է ունենա, բայց նա ժառանգը ոնց է դա իրականացնում, իր խնդիրն է, հա, իրականացումը կարող է տարբեր լինի, կարևոր է ինտերֆեյսը նույնը լինի։ Շատ ինքը գեղեցիկ բան է, էլի հիտոգում, ստասում OOP-ի տեսանկյունից։ Հասկանալի եմ, չէ՞ խոսում։ Շատ լավ, մի հատ անհանգստացնող հարցեր տվեք, Հայկ։ Վարդ մի հատ sense բա էլի, եթե մենք օրինակ բազային կլասի մեջ private դաշտում ֆունկցիա ունենք ու իրան վիրտուալ են գրել ու ժառանգ կլասի մեջ public-ի մեջ իրան override են կաշխատի։ Այտենց սպეციფიկ սիտուացիաները ամենաապասնի սիտուացիաներն են, հա։ Այսինքն ինչ որ իմաստով այո կաշխատի։ Բայց խնդիրների բերողը, եթե դու ունես visibility-ի լայնացում կամ նեղացում ժառանգի շրջանակներում։ Սրան միշտ ուշադիր եղեք։ Вообще քո ասած հարցը ուղղակիորեն կապ ունի, կարծեմ Դավոնիսկուղի 35-ում է հենց virtual private virtual ֆունկցիաների վերասահմանում, չէ՞։ 30-ում։ Սա ինչ է։ Աշխատի խուսափես, հասկացա։ Ուրեմն Հայկ նայ, երբ որ դու ունես visibility-ի տարբերություններ, public virtual ֆունկցիաներ, private virtual ֆունկցիաներ կամ protected, դա օքեյ է։ Վերասահմանման տեսանկյունից եւս օքեյ է։ Ինչքան էլ տարօրինակ լինի, եթե դաժե բազային կլասը ունենա private virtual ֆունկցիա, դա կարաս վերասահմանես, հա։ Ինչքան էլ տարօրինակ լինի։ Ինքը իր կիրառությունը ունի։ Ես եթե այսօր հասցնեմ, դա կբերեմ, ինքը pattern-ի տանող, հա, հիշում եք դիզայն pattern-ներից, որ խոսում ենք երեք, pattern-ի տանող տարբերությունն է ինքը։ Ու մենակ C++ սպეციფիկ է։ Բայց եթե դու scope-ն ես մեծացնում կամ փոքրացնում, դու խախտում ես դրանով ինտերֆեյսի գաղափարը։ Այսինքն բազայինը տրամադրել է public էս ինչ ֆունկցիան, ժառանգում ուզում ես իրան private սարքես, օրինակ եմ ասում էլի։ Ստացվում է, որ substitution principle խախտիր։ Հա? Այսինքն ինչ որ մեկը սպասում է բազայինի աչքերով public ֆունկցիային կանչի, մեկ էլ ժառանգ օբյեկտ է ստալի, որտեղ private է։ Հա? Այն բանը ուզում ասել, եթե ջոգեցի, որ պետք է չասեմ։ Միտքը հասկանալի է։ Ըստ փոքրիկ տարբերություն կա։ Compile time ստուգվում է visibility-ին, runtime կատարվում է virtual ֆունկցիաների կանչը, binding-ը։ Հա? Հեսա կմանրամասնեմ ավելի པարզ կլինի table-ների իրականացումը, բայց visibility-ին ստուգվում է compile time։ Այսինքն կարող ասեք, որ semantic analysis-ից հետո private, public, protected հասկացությունները կոդի շրջանակից վերանում են։ Մենակ այդ կետում է։ Նայում է private-ը կարաս կանչես, թե չես կարող կանչես եւ այլն։ Բայց թե որ ֆունկցիան ես կանչելու, կապակցումը կախված ինքը static binding ունեցող ֆունկցիա թե չէ, compile time-ը հստակ որոշվում, կախված ինքը բանա static ասած չէ, dynamic binding ունեցողը runtime-ը սահմանվելու, հա։ Բայց այդ սահմանումը մի քիչ ճակերտավոր ասած է, էլի իրականում էլի compile time դու ինչ որ կոմպիլյատորի կողմից եմ ասում, ինչ որ այսպես կոչված augmentation-ներ պետք է անես, augmentation բառը գրել եմ augment լրացում։ Լրացումներ պետք է անի կոմպիլյատորը կոդը մեծացնի, հարմարացնի, հա, որ դա տեղի ունենա։ Այս հաջորդ կտորը դրա մասին եմ ուզում խոսամ, էլի։ Okay։ Այո։
Երբ որ ես մի հատ կլաս C ունենամ, որը կժառանգի կլաս B-ից, ժամանակ ու իր մեջ ուզենամ վերասահմանեմ այդ void foo ֆունկցիան, B-ի մեջ պետք է նշեմ վիրտուալ, թե ինքը երբ որ ուրիշ տեղը տեղից կտենա։ Պարտադիր չի վիրտուալը, մի հատ է B-ի մեջ նշես։ Եթե հարցը ճիշտ հասկացա, կրկնեմ, ունես C կլաս, որ ժառանգում ես B-ից ու եւս ուզում ես foo ֆունկցիան վերասահմանես, արդյոք B-ում պետք է հատուկ այդ foo-ն նշել վիրտուալ կամ չէ։ Չէ, պարտադիր չի։ Հենց այդ զուտ ցանկալի է, էլեգանտության տեսանկյունից էլի եմ ասում։ Վերասահմանելու դեպքում override նշի։ Եթե ստե չլինի, էլի օքեյ է, C-ից վերասահմանի, հա։ Կանոնը նենց է, որ եթե ժառանգը չի վերասահմանել բազային իրականացումն է օգտագործվելու by default, հա, շուտով կիմանանք ինչի է տենց ստացվում, implementation-ի տեսանկյունից, էլի, ոնց է տենց կազմակերպվում, որ ստացվում, եթե վերասահմանում է իր բանն է, իր տարբերակն է օգտագործվում, բայց եթե բազայինում կա վիրտուալ ֆունկցիա, հա, всё, շղթան սարքիր դու։ Լյուբոյ ժառանգում կարաս դա վերասահմանես։ Ուրիշ անհանգստացնող հարցեր, Տիգրան։ Base class-ում private virtual Base class-ում private virtual ու public-ում էլ ունենք ոչ virtual void foo, որի մեջ կանչում ենք այդ virtual-ը։ Public-ում էլ ունես ուրիշ անունով ոչ virtual ֆունկցիա, որի մեջ կանչում ես դա։ Այս mercy 36 նշես։ Հա։ Այդ ժամանակ որ ժառանգում է ինքը կարող է այդ ուրիշ անունով ֆունկցիան այնտեղ կանչի override անի։ Կենց այդ շատ գեղեցիկ բան է դա, էլի։ Պրոստը ուզում եմ դանդաղ երկար խոսամ դրա շուրջ, որ հավեսը երևա։ Նայ, ֆիքսի մի հատ մոտդ, ինձ թվում է օրինակը լավ ֆիքսում ես, հա։ Նավսակի սրտիս հանգստության համար ասեմ, բազային I-ում կա public ոչ virtual ֆունկցիա, որը կանչում է նույն կլասի private virtual ֆունկցիան։ Ժառանգելով I-ից վերասահմանում է private virtual ֆունկցիան։ Էլի private է։ Դու ես ինտերֆեյսային մասը անփոփոխ ես թողում։ Այսինքն ժառանգ կլասի համար եւս կարաս այս public-ը կանչես։ Պատկերացնում ես, չեմ ուզում գրեմ, էլի, ալարում եմ։ Հեսա ծխելու են գնալու դրա համար բանանը։ Հիմա երբ որ դու բազայինի համար ես այդ foo ֆունկցիան կանչում, բնականաբար կանչվելու է բազայինի implementation-ը։ Երբ որ դու ժառանգ օբյեկտի վրա ես foo ֆունկցիան կանչում, որ ինքը ինտերֆեյսի ժառանգումով եկել է։ Բնականաբար վիրտուալ ֆունկցիայի կանչա տեղին անոր ժառանգի իրականացումն է կանչելու։ Սա ասում է ինտերֆեյսը ժառանգում ես ամբողջությամբ, իրականացումը փոխում ես, հա։ Interface implementation տարբերակումը հստակ դրվում է, էլի։ Ինտերֆեյսը անփոփոխ ես թողում։ Ուզում ես բան փոխես, փոխի։ Որոշ C# Java-իստների մոտ սա հիստերիա է առաջացնում։ Ոնց private-ը ինչու եք վերասահմանում եւ այլն, հանդիպելու եք այս կոնֆլիկտների լիքը միշտ, հա։ Բայց շատ գեղեցիկ բան է, էլի։ Հիստերիան առաջանում է նրա համար, որ եթե private-ը այդ ֆունկցիան խի ես դու տեսնում իրան вообще, բայց դու չես կանչում, դու վերասահմանում ես։ Այսինքն կոմպիլյատորը ասում է, ասենք ուզում է տա կոդի բերնին, որ տեսնում է private, հա։ Ինքը նայում է, հա չի կանչում, մենակ վերասահմանում է, լավ թողում ասում, հա, էլի։ Կանչողը վիրտուալով Ոչմ կգրեմ, էլի, այդ շատ սիրուն օրինական։ Ուրիշ հարցեր։ Պերեկուր։ Так, մի հատ ավելի հարմար օրինակ բերեմ։ Կամ այս օրինակը սիրունացնենք մի քիչ։ Այս class an, ստել ավելացնեմ մի հատ simple անունով ֆունկցիա։ Sense, так, ֆուն վերասահմանում է, հա, ben, ու ենթադրենք մի հատ էլ void other անունով ֆունկցիա։ Ինձ թվում է հերիքող օրինակ կլինի, էլի։ Так, ուրեմն A կլասը ունի երկու հատ վիրտուալ ֆունկցիա, մի հատ x սովորական ֆունկցիա, B կլասը վերասահմանում է foo ֆունկցիան, հետևաբար ունի մի հատ վիրտուալ ֆունկցիա, մի հատ սովորական ֆունկցիա։ Հա, հիմա պետք է մենք հասկանանք, թե կոմպիլյատորը ինչ անում, ոնց անում, որ վիրտուալ ֆունկցիաները կարողանում է հասկանա, որը կանչի։ Դու գիտեք, որ
մինչև վիրտուալ ֆունկցիաները գիտենք, որ կլասը ցածր մակարդակի տեսանկյունից են դասում, ամեն կլասի համար գեներացվելու է ստրուկտուրա ու գլոբալ ֆունկցիաներ, որոնք որպես առաջին պարամետր ստանալու են այդ ստրուկտուրայի տիպի ցուցիչ, որին նաև this ենք անվանում, չէ՞։ Այսինքն, այլ շատ մանրամասն չգրեմ, օրինակ simple ֆունկցիայի տեսանկյունից, simple ֆունկցիան կոմպիլյատորի տեսանկյունից դառնալու է այսպես global ֆունկցիա, որը որպես առաջին արգումենտ ստանում է a ստանից this, ընդ որում a ստրուկտուրա է, որը միատիկ անդամ փոփոխական ունի int տիպի։ B-ի համար նույն սկզբունքը, a ենթաօբյեկտ բազային կա իր մեջ, հա, то есть այսպես կարանք ասենք, այստեղ մի երկու տեղ թեթև մուխլյոժ անում եմ, բայց դա կոնտեքստի վրա ընդհանրապես մեր դեպքում չի ազդում a տիպի sub-object, որովհետև sense tense intermediate code generation-ի մասին է խոսքը գնում, ոնց ուզենք կգրենք, հա, այսինքն տարբերություն մեր համար չկա, int x sense, ու տեսեք, այս ֆուն հələ բաց եմ թողում, other-ի դեպքում, այսինքն մինչև վիրտուալ ֆունկցիաներն այլը, մենք գիտենք ոնց է տեղի ունենում ու sense է տեղի ունենում, էլի։ Other-ի դեպքում էլ global ֆունկցիա էր դառնում other, որը ստանում էր b աստղանիշ։ This։ Ուրիշ պարամետր չունի, sense։ Ու ասում էինք, որ մասից շարունակեմ, եկեք ստեյից շարունակեմ, ու ասում էինք, որ այս տկեց դրակետ պեչ simple իրականացումներ կաշխարակեմ։ Հենց, ու ասում էինք, որ client code-ի տեսանկյունից, երբ որ մենք ունեինք AOB, ու OB-ի վրա կարանք կանչեինք ոսկի simple ֆունկցիա, սա արդյունքում կերպա փոխվելու էր դեպի, ու ես երևի ուրիշ գույն օգտագործեմ, այսպես բան, simple ֆունկցիայի կանչ փոխանցած հասցե OB-ը։ Правильно։ Սրանից էր նաև ենթադրվում n, որ եթե ես ունեմ a աստղանիշ ինչ-որ p, որ աղվում է օրինակ հասցե OB-ի վրա, նույնիսկ եթե b կլասում define անեինք, սահմանեինք, այսինքն simple ֆունկցիան, այս նույն simple-ից գրել եմ ընդեղ, virtual չի։ Նույնիսկ եթե այդտենց սահմանած ունենայինք ու այս օրինակը գրեմ նոր ասեմ, p-ի միջոցով կանչեինք simple-ը, որը հղվում է a տիպի օբյեկտի վրա, կասեինք, որ ստեղ էսի դառնալու է որպես simple-ի կանչ p-ն փոխանցած, դե հասցե p չեմ գրում, որովհետև արդեն p-ն a աստղանիշ է, էլի։ P-ն փոխանցած ու p-ն ինչ տիպի է, a աստղանիշ տիպի է, որ simple-ներ կանչվելու, a-ի simple-ներ կանչվելու։ Եթե մենք ունենայինք b տիպի ցուցիչ, ներողություն, b տիպի օբյեկտ, p-ին վերագրեինք, այսպես մի անգամից գրեմ new b, չհայտարարեմ, էլի։ Դուք սրանից բան չեք անում, չէ՞։ Я սովորական եմ հայտարարել հղվում եմ դրա վրա, я new եմ արել հղվում եմ դրա վրա, էլի։ Տարբերություն չկա, hypothèse կա, սկզբունքը միշտ նույնն է, էլի։ Հղվում ենք այդ օբյեկտի վրա։ Պրոստը ստեղ խնդիրը այն է, որ պիտի delete արվի, մաքրվի։ Գրատախտակի շրջանակներում ենթադրում են garbage collector կա աշխատող, էլի։ P-ի վերագրել եմ new b ու ասում եմ էլի p-ի միջոցով կանչի simple-ը, դաժի եթե b-ում simple ֆունկցիան սահմանված չլինի, մենք գիտենք, որ այդ simple ֆունկցիան կանչվի, որովհետև b-ն a-ի ենթաօբյեկտ ունի, simple-ն է կարանք a-ի վրա կանչենք։ Այս դեպքում մենք b-ի մեջ simple ֆունկցիա սահմանել ենք, այսինքն ենթադրում ենք, որ b-ի simple-ն ենք ուզում կանչենք, բայց քանի որ կոմպիլյատորը սա եւս հասկանում է որպես global simple-ի կանչ, որին փոխանցած է p-ն որպես արգումենտ, ինչ անելու, ամենահարմար կանդիդատն է ման գալու, այսինքն տիրույթում
Երկու հատ simple կա։ Մեկը ստանում է A աստղանիշ, մեկը ստանում է B աստղանիշ։ Հա, այսինքն բացի այս simple A աստղանիշ this-ից, այս օրինակում քանի որ ստե simple ֆունկցիա եւս B-ի համար խցկել եմ, գեներացվելու է ֆունկցիա void simple, որը մի հատ է B աստղանիշ է սպասում։ Այսինքն գերբեռնում ենք սա։ Հա։ Ստացվում է ստեղ P-ի վրա որ simple-ը կանչել եմ, ես ենթադրելու էի, որ ուզում եմ B-ի simple-ը կանչեմ, որովհետև всё-таки pen ցույց է տալի B-ի վրա, բայց կոմպիլյատորը ասում է սա, ես հասկանում եմ սա, նայեմ simple-ը անունով ֆունկցիաներ կա, նայում է կա երկու հատ, մեկը ստանում է A աստղանիշ, մեկը ստանում է B աստղանիշ, տեսնեմ ծրագրավորողը ինչ է փոխանցել, P, ով է P-ն, A աստղանիշ, կանչեցի A աստղանիշով տարբերակը սա, հա։ Վիրտուալ ֆունկցիաները մտցրել ենք նրա համար, որ ասենք, եթե simple-ը վիրտուալ լիներ, այ որ օբյեկտի վրա որ հղվում ես, դա կկանչեիր, չէ, Լևոն։ Հա։ Ահանց։ Հիմա այդ դեպքում, եթե այս նույն սկզբունքով է կոմպիլյատորը աշխատելու կոդի գեներացիայի տեսանկյունից նաև վիրտուալ ֆունկցիաների համար, հələ չեմ բացատրել ոնց աշխատում, նաև վիրտուալ ֆունկցիաների համար, նշանակում է failure լինելու։ Բայց ստացվում է հետևյալը, ես ու այս օրինակը բերում եմ։ A աստղանիշ P ունեմ, հղվում եմ OB-ի վրա։ Եթե բարձիկն եմ ուզում կանչեմ։ Точно։ Եթե այսի մաքրեմ, P-ով կանչում եմ foo ֆունկցիան օրինակ, սա հատուկ ձևի է handle արվում։ Հատուկ ձևի handle արվել նշանակում է ոչ թե կոմպիլյատորը միանգամից ասում է foo ու փոխանցի P, այլ ասում է հոп, վիրտուալ է։ Foo-ն վիրտուալ է։ Մենք տեսնեմ այս P-ն վրա է հղվում։ Մենք խոսալուց հասկանալու համար ասում ենք, որ գնում նայում է այդ օբյեկտի վրա, որի վրա որ հղվում է, ինչ տիպի է, հա, որպեսզի իմանա որ ֆուն կանչի։ Դա թերի ձևակերպում է, էլի, կամ ավելի հիմար ձևակերպում է, բայց ամեն դեպքում հասկանալու համար կարող ենք այդպես պատկերացնենք։ Յանի կոմպիլյատորը P-ով նայում է P-ն ում վրա է հղվում, այդ ում վրայի վրա նայում է թե ինքը ինչ տիպի է։ Հիմա այստե նույն համար ամեն դեպքում հարցը առաջանում, էլի, բարով ձեզ։ Իմ համար ամեն դեպքում հարցը առաջանում, եթե A տիպի OB-ն հիշողության մեջ զբաղացնում է տարածք, այս simple մաքրեմ, էլի, ես դա ես մաքրում եմ, բայց ինքը չի մաքրվում։ Հիշողության մեջ զբաղացնում է տարածք, այնքան ինչքան իր անդամ փոփոխականներն են, հա? Այսինքն այս OB-ի համար զբաղացնում է տարածք, որ M-ը պահի։ Սա համաձայն եք բոլորդ։ Ու P-ն հղվում է OB-ի վրա, նշանակում է P ցուցիչը հղվում է այդ OB-ի վրա, հա, իր առաջի ասցեի, առաջի բայթի ասցեի վրա։ Ոնց է կոմպիլյատորը այդ P-ով գնալու մենակ այս չափից ջոգի, որ սա A տիպի է, ոչ թե int է, հա։ Այսինքն ցուցիչը որպես այդպեսին պրոստը հասցե ապահովում։ Ցուցիչի տիպով մենք ապա հասցեավորելուց ենք այդ չափի հետ աշխատում։ Ստացվում է կոմպիլյատորը որպեսզի հասկանա, թե հղվող օբյեկտը ինչ տիպի է, պետք է մի բան ավելացնի իր կողմից, հա։ Օրինակ, այս ստրուկտուրան գեներացնելուց ստեղ մի հատ էլ հայտարարի string type name Ես գիտեմ դու ինչ ես մտածում Ռաֆո դու պենամ է, չէ՞։ Շնորհակալություն։ Type name ավելացնենք Ես մինչև այս կետը հասկանալ եմ խոսում։ Ինա դու եմ դանդաղ խոսում, որովհետև ռեսկի բան եմ անելու էլի։ Ու A OB հայտարարելուց կոմպիլյատորը ասեր an
polymorphic տիպ է, այսինքն վիրտուալ ֆունկցիա ունի, հետևաբար լավ կլինի իր մասին ինֆորմացիա ունենամ այս օբյեկտի համար, որ հանգարց եթե ցուցիչով հղվեն այդ օբյեկտի վրա, հանգարց այդ ցուցիչով կանչեն foo ֆունկցիա, որը վիրտուալ է, any ցանկացած վիրտուալ ֆունկցիա։ Ես նայեմ պենում վրա հղվում, այդ հղվածից իմանամ ինքը ինչ տիպի է, ճիշտ ֆուն կանչեմ։ Հասկանի եմ խոսում։ Այսինքն կոմպիլյատորը ասում է առաջ, եթե ես տարածքը հատկացնել իր անդամ փոփոխականների համար, հիմա մի ճրտ ավել պահեմ, սա հորինում եմ, էլի հանգարց չհավատակ ճիշտ է։ Մոտեցում եմ պատմում։ Մի ճրտ ավել պահեմ, որպեսզի իմանամ, թե այդ ինչ տիպի էր այդ օբյեկտը։ Այսինքն սրա փոխարեն ենթադրաբար սրա փոխարեն ենթադրաբար կոմպիլյատորը կգեներացներ այս կլասի համար սա կգեներացներ օբյեկտի հայտարարության ժամանակ կասեր նաև OB-ի type name-ը այա այսպես հասկանալի եմ խոսում հորինում եմ բայց հասկանալի եմ հորինում նույն սկզբունքով եթե B տիպի օբյեկտ հայտարարենք obj որը ժառանգ է A-ից կոմպիլյատորը այդ օբյեկտը հայտարարելուց հետո կասեր B տիպի օբյեկտը հայտարարվել OB-ի type name-ը B-ը ոնց որ տիպի մասին, օբյեկտի տիպի մասին ինֆորմացիան հենց օբյեկտի մեջ պահում է, էլի։ Ու ասում է, աստղան ինչպես ունենք հղվում ենք հասցե OB-ի վրա, պեն ոչ մի փոփոխության չի ենթարկվում, ցուցիչը պահում է հասցե, բայց այդ հասցեում գտնում արդեն այն ինչը ծրագրավորողն է տվել, int m, ու այն ինչը կոմպիլյատորը իր կողմից մոգոնել է, type name-ը։ Այսինքն ցուցիչը հղվում է առանց գիտակցելու այսքանի վրա։ Մինչև այս կետը հասկանալի է։ Շնորհակալություն։ Հիմա երբ որ P-ի ֆուն ենք կանչում, կոմպիլյատորը ասում է ֆուն վիրտուալ ֆունկցիա է։ Նշանակում է պետք է հատուկ ձևով handle անեմ։ Հատուկ ձևով handle անել P-ով տեսնեմ ում վրա եմ հղվում։ Ոստեղ ասում է էլի այդ հորինած սցենարով, էլի։ Եթե P-ի կողմից հղվող type name-ը հավասար է A, կանչի simple-ը, որը ստանում է A։ Ստեղ simple, որը ստանում է A։ Այս տենց ինա դուք գրեմ աստղանիշի կաստարած P, որ յանի հենց այդ տարբերակն ենք ուզում կանչենք։ Վայ ֆուեր, ներողություն, շնորհակալություն։ Ընթերնելի է այս գույնը։ Հակառակ դեպքում, եթե P-ի type name-ը հավասար է B, ես կխնդրեմ այս դասը մինչև վերջ նստել, կեսից հանգարց չգնաք, որովհետև սա հորինած սցենար է, որ կեսից հելնեք, այսքան այս սրանով եք գնալու, էլի, հա? Հիմա ես վերջում իրական պատկերը ցույց կտամ, բայց դա շատ կարևոր նրբություն կա հաշվի առնելու են, որ ստանդարտիզացված չի իրականացումը, այսինքն եթե մենք դնենք կոմպիլյատոր գրեինք, հենց sense կարային գրեինք ու ասենք լրիվ օքեյ է, կան կոմպիլյատորները, որ հենց տենց է անում են, տիպի մասին ինֆորմացիա են պահում հենց օբյեկտի մեջ, հա? Okay, հիմա ես ավելի մանրամասնեմ բան, պրոստը ուզում եմ ձեր ուղեղը տրամադրեմ դեպի նրան, որ կոմպիլյատորը պետք է լիքը ավել բաներ անի, որ այդ վիրտուալ ֆունկցիան handle անի, ոնց անենք, որ ամենաէֆեկտիվ ձևով դա անենք, որովհետև սա էֆեկտիվ չի։ Եթե P-ի type name-ը հավասար է A,
կանչի այս ֆունկցիան կաստարած sense, որ այդ կանչի։ Հակառակ դեպքում p-ի type name-ը հավասար է b string-ով։ Կանչի fun b աստղանիշով։ Ասենց ակնհայտ cast եմ անում, որ կանդիդատը ճիշտ bind լինի, էլի։ Bind բառը գրել եմ, չէ՞։ Bind։ JavaScript-ների սիրած բառն է։ Հասկանալի է միտքը։ То есть եթե տիպերի քանակը շատ լինի հիերարխիան, if else, if else, if else, if else, կարանք switch փոխենք մի թեթև արագացնենք, բայց եղանակ չի փոխվի, բայց սա ծանր կոդ է, սա Java է, հա? Ինչի, որովհետև ցուցիչով ապա հասցեավորում եմ type name-ը կարդալու համար։ Դա արդեն խնդիր է։ Հասցեով գնալ ման գալ այդ type name-ը վերցնել։ Type name իրենց ներկայացնում է string։ Համատում եմ այլ string-ի հետ։ I-ի հետ։ String-ի համատությունն էլ այդքան էլ հեշտ գործ չի, հա? Այս ան իմ համար լավ է, Ռաֆո ջան, ինչքան օդ կար շնչիր։ Այլի դուրս հորանջի արի։ Այս ան էլ պրոստը անուն է, կարող անուն լիներ animal, airplane, հա, եկամետ string-ը, ինչև համատություն անես, կամ my beautiful class խոսքի այդ string-ի հետ համատությունը միացրա այդ արա, միտքը հասկանալի է։ Կանչել ֆունկցիան cast անելով պրոբլեմատիկ գործ է, ամեն վիրտուալ ֆունկցիայի կանչը, որ սենց ծանր աշխատեր, տենց մինչև ուր, միտքը հասկանալի է, բայց սա մոտեցում է, այսինքն ոնց անի կոմպիլյատորը, որ վիրտուալ ֆունկցիաներ աշխատացնի, ու իրոք սա կաշխատի, տիպի մասին ինֆորմացիա է պահում, արգումենտ անելով, օբյեկտը լրացնելով, հա, որովհետև կոմպիլյատորը գիտի parse անելուց A կլասնա ունի foo ֆունկցիա, որը վիրտուալ է։ Ունի bar ֆունկցիա, որը վիրտուալ է։ RES I-ի մասին ինֆորմացիան օբյեկտ հայտարարելուց մեջ պահեմ գեներացվող կոդի շրջանակներում։ Գեներացվող կոդն էլ if-երով կոդ կլինի։ Այսինքն մինչև չաշխատի չեմ իմանա որն եմ կանչելու, հա։ Այդ դրա համար ենք ասում վիրտուալ ֆունկցիաները mathematic հարգելիս։ Այդ դրա համար ենք ասում վիրտուալ ֆունկցիաները runtime են որոշվում, որովհետև մինչև այս կոդը չաշխատի, չենք իմանա որ ֆուն պետք է կանչենք։ Հասկանալի եմ, չէ՞ խոսում։ Compile time չգիտենք։ Compile time գիտենք, որ կապակցել ենք ճիշտ։ Եթե այս ֆուն I-ով կանչվի, տենց ֆու կա, որ A ստանում է։ Եթե այս ֆուն B-ով կանչվի, տենց ֆու կա, որ B ստանում է։ Բայց հստակ չեմ կարող ասեմ ես այս կետում, որ ֆունա կանչվում։ Պետք է գնանք, տենանք ում վրա ենք խղվում, այ դրա մասին է runtime ասված է, էլի։ Ոչ թե օբյեկտը հայտնի չի աշխատասան ընթացքում, վայ, ես ինչ օբյեկտ էր, նոր հասկացանք բան։ Այլ հայտնի է, բայց չգիտենք որն է։ Հա, runtime-ը resolution-ը լինում է դինամիկ ֆունկցիայի կապակցումը, էլի։ Կանչը։ Dynamic dispatch-ը ոնց է այդ տերմինը թիթիս։ Հիմա մյուս տարբերակը այնա, որ ցուցիչի մեջ այդ ինֆորմացիան պահենք։ Այսինքն, եթե կոմպիլյատորը հայտարարում է A աստղանիշ B վերագրում է ինչ-որ հասցե ob-ը, ob-ն թողենք նույն չափի, չավելացնենք, որովհետև սա շատ մեծ overhead է ավելացնում։ Այս սա ասելով նկատի ունեմ այս տարբերակը։ Overhead ասելով նկատի ունեմ կարեն օգնի։ Լրացուցիչ տարածք, ծանրաբեռնվածություն, հա, սենց ինչ-որ ման, հա։ Այսինքն հետը տավել վերջ է, ստանում վերջնի, էլի, overhead-ը տակո։ Ասենք ուսանողը գալիս է դասի, իր տետրը overhead է, էլի, որովհետև խանգարող բան է, կարող է հանգիստ թևեր թափտալով գայր, բայց պետք է անդադ այդ սունկետ հետ օրինակ եմ ասում, էլի, կարող է այդ լավ overhead չի օգտակար payload-ն է, բայց ինչու՞ է, միտքը հասկանալի է, եթե հասկանալի չի, ձև թափեք յանի հասկանալի է։ Շնորհակալություն։ Հիմա overhead-ը շատ է, ինչի է շատ, որովհետև եթե ամեն հայտարարած օբյեկտի հետ իր տիպի մասին ինֆորմացիա պահի, ամեն հայտարարած օբյեկտի հետ։ Նշանակում է ամեն հայտարարած օբյեկտից զբաղացած տարածքը, բացի իր կողմից ունեցած անդամ տվյալներից, որոնք օգտակար ինֆորմացիան են, նա էլ ամեն անգամ այդ string-ը ավելացնում։ Հիմա string-ը տեղավ 10 բայտ, վեկտոր ունեցար 1000 էլեմենտանոց, 1010 բայտ ավելորդ ամեն օբյեկտի հետ, բոլոր օբյեկտների հետ ավելորդ ինֆորմացիա պահվում, overhead-ը մեծ է։ Դրա համար խելամիտ կլինի կոմպիլյատորի տեսանկյունից, արի ոչ թե օբյեկտի մեջ էդի պահենք, այլ ցուցիչ հայտարարելուց ցուցիչը ձևա փոխենք, հա։ Կոմպիլյատորի ձեռնա ոնց ուզի կարա անի։ Իսկ կոմպիլյատորի ձեռնա ոնց ուզի կարա անին հետեւյալն է։ Երբ որ աստղանիշ P եմ հայտարարում, ցուցիչը
հատուկ ձևի, հատուկ տեսակի ցուցիչ սարքեմ, լրացուցիչ տեսակի ցուցիչ սարքեմ։ A աստղանիշ P-ն այսի մաքրում եմ, այսի ֆիքսել եք, չէ՞։ Հաջորդ տարբերակն եմ ասում, էլի։ Եկեք ստե ավելացնեմ յանի, թող տարբերակները լինի։ A աստղանիշ P հայտարարության արդյունքում կոմպիլյատորը կարա ոչ թե հատկացնի 4 բայտ տարածք մենակ հասցեն մաքուր պահելու համար, այլ հատկացնի, ասենք 8 բայտ տարածք։ Մեկում հասցեն պահի, մյուսում տիպի մասին ինֆորմացիա։ 8 բայտ հավաի, էլի string-ով պահի։ То есть A աստղանիշ P-ի տակ ոչ թե հիշողության մեջ առանձնանա տարածք, որպեսզի պահի 0x3000, այլ հիշողության մեջ պահի տարածք, որ ասի նաև թե A-ն ինչի վրա որ հղվում է, դա այդ պահին ինչ տիպի է։ Հա? OB-ի վրա է հղվում, ամեն կետում, իհարկե կլինի, ամեն կետում P-ին վերագրիր հասցե OB, կոմպիլյատորը նայում է OB-ն over, A-տիպի էր, օքեյ, ինքը հղվում է A-ի վրա։ Այսինքն ցուցիչը двойной է, что? Այի հասցենով է, անտիպ է։ По-любому իր հասցենա պահում։ Ты что, ես դանդաղ խոսամ։ Ցուցիչը по-любому հասցենա պահում, հանգիստ։ Ակլասի հասցեն, հենց այդ կլասի հասցե հասկացություն չկա։ Կլասը կոմպիլյատորի համար ինֆո է, որ օբյեկտը գեներացնի։ Կոդը գեներացրեց սպրծավ, կլասը չկա էլ։ Կա զբաղացրած տարածք, հա։ Այսի հստակ պատկերացա։ Կլասը քո կոդում կլասը հենց տարածք չի զբաղացնելու։ Ֆունկցիան զբաղացնում է, չէ՞, կոդում տարածք executable-ի մասն է։ Կլասը executable-ի մասը չի, կլասի նպատակը տիպի մասին ինֆորմացիան է, որ հայտարարված օբյեկտի համար հատկացնի տարածք։ Այսինքն եթե դու կլասես հայտարարը ոչ մի օբյեկտ չես ստեղծել, կլասը քո գեներացված կոդի շրջանակներում вообще չկա։ Որպես տեքստ մաքսիմում կարող։ Զուտ եթե debug մոդում ուզենաս ինֆո պահես, մենակ այդպես դեպքերի համար։ Okay, հասկանում։ Դա կապակցված ցույց չի դա։ No։ Okay, A աստղանիշ P հայտարարելուց P-ի համար այսա P-ն է։ Հատկացնի բան, first second կամ sense ինչ-որ սկզբունքով անուններով ստրուկտուրա պրոստը պատկերացրեք։ Struct լուրջ pointer այսինքն որը բաղկացած է void աստղանիշի իսկական pointer-ից, որ հասցեն է պահում, հա, կարանք ասենք row pointer, home pointer-ն է, էլի։ Ու ինչ-որ string type name։ Type name։ Ամեն անգամ A աստղանիշ P հայտարարելուց կոմպիլյատորը սա կփոխի լուրջ PTR տիպի P հայտարարելուց։ Հասկանիշ չեմ դրել։ Հուսով եմ ճկունեք այնքան, որ պատկերացնում եք, ովքեր ինտերպրետատորի վրա աշխատել են, ինձ թվում է sense բաներից խնդիր չեն ունենա։ Ովքեր չեն աշխատել, զապիսը հետևեք նայեք անտած, զապիսը հետևեք նայեք։ Հետևեք, այս մասը առաջ կտակ էլի։ Հա, դե չէ։ Բանալի։ Լուրջ PTR տիպի P, որ բաղկացած է row type name։ Տեսավ կոմպիլյատորը հայտարարած է A աստղանիշ P, հայտարարում է լուրջ PTR տիպի P, որի row-ն հղվում է հասցե OB-ի վրա։ OB-ն արդեն սովորական մեր իմացած OB-ն է։ Զբաղացնում է այնքան տարածք, ինչքան որ կլասում անդամ փոփոխական կար։ Իսկ P-ի type name-ը հավասարա ճակերտներով է։ Այսինքն մի հատ ցուցիչի հայտարարությունը, ինչա թե ցուցիչը հղվելու է պոլիմորֆիկ տիպի վրա, դարավ պատմություն։ Հասկանալի է քեզ։ Ճիշտ ես ասում։ Չհամաչես։ Չես համաչում։ Ճանամոտ մարդիկ դուրս եկաք։ Լուրջ PTR տիպի P եւ այլն։ Հիմա երբ որ P-ով ֆունկ անցում եմ, այս տողի համար կոմպիլյատորը ասում է if էլի P type name-ը հավասար է A cast արա իր row pointer-ը դեպի A աստղանիշ ու կանչի ֆուն այդ pointer-ով։
Այսինքն foo a աստղանիշի բերած p-ի ρ հասկանալի տող է, շատ լավ է, հակառակ դեպքում else if p-ի type name-ը հավասար է b կանչի foo-ն քաս տարած b-ի աստղանիշով p-ի ռոմ հասկանալի է այսինքն նույն բանն է տիպի մասին ինֆորմացիա ապահովում միտեղ, բայց այս դեպքում, երբ որ ցուցիչը հայտարարում ես դիմում ես, ցուցիչի շրջանակներում է դա պահում, օբյեկտի զբաղացրած տարածքի overhead-ը վերացնում է։ Բայց դել բարթանումը արդեն դիմել է, ամեն անգամ p-ի foo-ին դիմելուց, մենք հերիք if else ենք անում, մի հատ էլ p-ով չենք ապահասցավորում, p-ի row-ով ենք ապահասցավորում, այսինքն cosven indirect access-ը երկու անգամ է, երկու քայլ է մեծանում, էլի։ Ոմանք մտածում են սա կապակցված ցուցակ է, ոչ։ Ցուցիչը ցուցիչ է պարունակում, էլի։ Ամեն կապակցված ցուցակ չի, որ ցուցիչ։ Ինչևէ։ Այս իդեան էլ է հասկանալի։ Ճիշտ ասեք։ Շատ լավ է։ Քննությանը լինելու է։ Հասկանալի է։ Չէ, մի հատ խնդրում եմ, այս սեղը բազար չանենք, էլի։ Երկուսն է օրինակ տարբերակ է։ Հիմա այն մեկը ավելի լավն էր, այն մեկը ավելի լավ չէ, չէ, այս մեկը ավելի լավ չէ։ Ստե ամեն օբյեկտ հայտարարես, 1000 օբյեկտ հայտարարես, 1000 օբյեկտ հետ լրացուցիչ տարածքա պահվելու։ Իսկ այս երկրորդ տարբերակում մենակ հայտարարած ցուցիչի դեպքում, այսինքն դու կարաս մի հատ ցուցիչ հայտարարես, սաղ օբյեկտների վրա հղվես, ասենք տրամաբանական բան է, որ պետք է դրա համար բազար չենք անում։ Սա տարբերակը կիրառական տարբերակ է, այսինքն եթե ձեզ ասեն վիրտուալ ֆունկցիաները ոնց են աշխատում, կարաս ասես այս սենց է աշխատում, որ ասեն չէ, տենց չի, ասես հոպ ես կոմպիլյատոր ունեմ, ինգերս է գրե, որ սենց է գրե։ Ստանդարտիզացված է դա։ C++ ստանդարտում դրած է, որ վիրտուալ ֆունկցիան ոնց պետք է լինի իրականացումը։ Եթե հա, խնդրեմ, ճիշտը դու ես։ Եթե չէ, ոնց ուզեմ, տենց է կաշխատի։ Հասկանալի է, չէ՞։ Էսի օգտագործեք հարցազրույցներին, որ տուպիկ գցեք։ Որովհետև հարցազրույցներին հարցնում են վիրտուալ ֆունկցիաները ոնց ցա կազմակերպվում, ուզում են լսեն virtual table pointer բառերը։ Սաղ այդ դրա վրա ոնց որ բան են, էլի, ես adekvat բառ կասեմ։ Permission դա։ Մտածել եմ որ դա ստանդարտ չի, պրոստը էֆեկտիվ է։ Հեսա ես կպատնեմ դրա մասին, հա, այսինքն մոտեցում ոնց անենք, որ virtual ֆունկցիան տարբերակի կոմպիլյատոր է։ Այս սա խոսակցության նպատակն էր, որ եթե սովորական ֆունկցիա մեր իմացած ձևով է կանչվում, եթե virtual ֆունկցիա լրացուցիչ մշակում պետք է արվի։ Հիմա լրացուցիչ մշակումը անելու համար որպես ծրագրավորող դուք պետք է մոտենաք։ Եթե ունեմ խնդիր լուծելու, այս կետից սկսած, հա, ընդհանուր բան եմ ասում։ Եթե ունեմ խնդիր լուծելու այս կետից սկսած, կարամ if else այս կետից սկսած անեմ լուծեմ։ Բայց կարամ հետ քայլ անեմ, այդ խնդրի համար տվյալները նախապատրաստեմ, որոնտեղ էլ if else չանեմ, միանգամից այդ տվյալներից օգտվեմ, այսինքն լրացուցիչ обработка անելու արդյունքում։ Հիմա այդ լրացուցիչ обработкեն ինչ որ մի ձև արտահայտվում է սրանցով, բայց այլ ավելի շատ արտահայտվում այդ մյուս մեթոդով, որը լավ մեթոդ է, virtual table pointer-ը հանեք, virtual ֆունկցիաների աղյուսակներ գեներացնելով։ Այսինքն կոմպիլյատորը ոնց է աշխատում այդ մեթոդի հիման վրա։ Ես այստեղ եկեք այստեղ մաքրեմ, լավ մաքրեմ մենակ կլասները թողնեմ։ Հիմա այն ինչ խոսալու եմ, ոչ սրա հետ կապված, ոչ սրա հետ, դրա համար մոռացեք, որ ցուցիչում ավել տարածք է հատկացրել, օբյեկտում ավել տարածք է հատկացրել, դրանք մոռացեք էլի, որ չասեք բանդը չափը հսկաներն։ Կոմպիլյատորը обработка է անում, հա, parse է անում կոդը։ Parse անում, որ տեսնի ոնց պետք է գեներացնի այն կոդը, որը պետք է աշխատի։ Այդ parse-ի ժամանակ կոմպիլյատորի մոտ պրոստը գրած է if else if find անում կլասի scope-ում այս state շրջանակներում կա virtual բառը, ասում է կյանքս գնաց։ Գեներացնում է աղյուսակ, որը կոչվում է virtual ֆունկցիաների աղյուսակ։ Տենց էլ ասում են virtual function table կամ virtual functions table։ Կրկնում եմ, սա մոտեցում է, ստանդարտ չի։ Ու վստահ չեմ, բայց
C# Java-ներում եւս նույն սկզբունքը կիրառվում է, ինչքան էլ տարօրինակ լինի, էլի։ Վիրտուալ ֆունկցիաների աղյուսակը գեներացնում։ Աղյուսակ, որը ներառում է միայն կլասի վիրտուալ ֆունկցիաները, սա կարևոր կետ է։ Բոլոր ֆունկցիաները չէ, միայն կլասի ֆունկցիաները։ Հիմա քանի որ C++-ը նաև ունի runtime type identification-ի հնարավորություններ, որը կարճ ասում ենք RTTI, բացվում է որպես runtime type identification. Կատարման ժամանակ տիպի դուրս բերում, հա, իդենտիֆիկացիա, այսինքն հասկանալ թե ինչ տիպի է, declare type-ը declaration type-ն է։ Compile time օգտագործվող բանը, սա runtime type identification-ը։ Մասնավորապես խոսքը վերաբերվում է type ID անունով օպերատորին։ Նշեք մոդները տնային։ Ես համարյա ինչ պետք է սա խուշումները կանեմ, բայց նշեք տնային, որ մի բան է դու կանեք, էլի։ Type ID։ Այսինքն C++ լեզուն հնարավորություն է տալիս դինամիկ կատարման ժամանակ իմանալ օբյեկտի տիպը ինչ է, հա, այն իմ առաջին գրած մեթոդի մոտ նման էլի, այսինքն ինչ-որ միտեղ ինֆորմացիա է պահում տիպի մասին։ Այդ ինչ-որ մի տեղը պետք է հասկանանք որտեղ է։ Նախադասությունից ոնց սկսեցի։ Վիրտուալ ֆունկցիաների աղյուսակ, որտեղ ներառվում է մենակ վիրտուալ ֆունկցիաները, ու շարունակեցի ասեցի, քանի որ C++-ը ունի RTTI, այսինքն դինամիկ տիպի իդենտիֆիկացիա, то есть ինչ-որ ինֆորմացիա էլ պետք է պահի տիպի մասին, այդ աղյուսակը կարող օգտագործվի նաև այդ RTTI-ի համար, то есть ինֆորմացիա պահի այդ աղյուսակում։ Այսինքն ինքը կարող դառնա կոմպլեքս աղյուսակ, որտեղ implementation defined-ը ես հիմնվում եմ Lippmann-ի Inside the C++ Object Model գրքի վրա, որ այս ամեն ինչը պատմում։ Հիշում եք, մի անգամ ասել եմ այդ գրքի մասին։ Գիրք, որը շատերը անտեսում են, վերնագրված է այդպես, էլի, որ դուք էլ եք անտեսելու, չեք կարդալու եւ այլն, պրոստը մոտեցում է ինքը, էլի, ուրիշտեղ կարող ուրիշ ձև լինի, ուրիշ կոմպիլյատորի համար ուրիշ ձև լինի։ Աղյուսակ, որտեղ 0 դիրքում, 0-ական slot-ում պահվում է տիպի մասին ինֆորմացիա, այսինքն type info եմ գրում։ Type_info։ Սա կարող լինի ցուցիչ դեպի ինչ-որ մի abstract, որի մեջ այդ տիպի մասին ինֆորմացիա է։ Name-ը, size-ը, ես իմ ինչը, հա, ինչ սրտներդ ուզի։ Հիմնականում name-ը հերիք է, բայց կարող է ժառանգման մասին ինֆո եւս լինի։ Ինքը ժառանգը սրանից, ժառանգը նրանից sense։ Type info-ը, ինչ-որ ձևավորված, ցուցիչ ունենք այդ type info-ի վրա, ցուցիչը պահում ենք այս աղյուսակում։ Որպես հաջորդ slot-ներ 1, 2, 3, 4 եւ այլն պահվում են կլասի շրջանակներում հայտարարված վիրտուալ ֆունկցիաների հասցեները։ Քանի հատ վիրտուալ ֆունկցիա ունի, այդքան հատ slot-ա լինելու ստեղ։ Այսինքն կոնկրետ այս A տիպի համար գեներացվող վիրտուալ ֆունկցիաների աղյուսակում բացի type info-ից լինելու է եւս 2 slot, որովհետեւ սա ունի 2 վիրտուալ ֆունկցիա։ Հասկանա՞ք, չէ՞։ Այսինքն այս նկարը այսպես պիտի դառնա։ Որտեղ ըստ հերթականությամբ էլ բաշխվում են վիրտուալ ֆունկցիաների հասցեները։ A կլասի վիրտուալ ֆունկցիաների աղյուսակում 1 slot-ի տակ լինելու է foo-ի հասցեն։ Function pointer-ներից հիշում եք, խոսացել ենք ֆունկցիայի ցուցիչներ, ֆունկցիայի հասցե եւ այլն, հա։ Ստե դրա շուրջ չեմ խոսա, ուրբաթ օրը դրա շուրջ խոսամ լավ, մանրամասն էլի, ֆունկցիայի կատարման հիշում եք, որ ստեկի աշխատանքվան ասացի մանրամասն կդիտարկենք։ Դրա համար ստե որ գում եմ հասցե foo, generic պատկերացրեք, որ այդ okay է, երկու տարբեր տեսակի prototype-ներով ֆունկցիաները լինեն ստեղ, էլի, մեկը սա մեկը սա։ Այստեղ երկուսն է void է, երկուսն է argument չեն ստանում, բայց եթե սա int լիներ, string ստանար եւ այլն, էլի առանց անհանգստանալու ստե այդ հասցեն կգրեի, էլի, սա ուսակը սենց օթի մեջ թողելով։
В общем, իզուր ասի, բայց ամեն դեպքում։ Հասցե բառն էլ ստեղ, հա? Այսինքն աղյուսակը գեներացնում A տիպի համար։ Այս մասը հասկանալի է։ Կարող նպատակը պարզ չլինի, բայց ինչ խոսացի հասկանալի է։ Շնորհակալ եմ։ B-ի համար նայում է կոմպիլյատորն է այդ գործանողը։ Նայում է կոմպիլյատորը, որ B-ն A-ից ժառանգած է։ Նշանակում է, հիշում եք, դասը սկսեցի ինչով։ 3 տարբերակ։ Կարող вообще ձեռք չտա վիրտուալ ֆունկցիաներին, չվերասանմանի։ Կարող վերասանմանի մի հատիկը, կարող վերասանմանի բոլորը։ Հիմա կոմպիլյատորը մտածում է sense tense, եթե ձեռք չտա, նշանակում է B-ի համար պետք է հասանելի լինեն այդ բազային ու հայտարարվածները, այո։ Եթե ձեռք տա, նշանակում է ինքն է տրամադրելու իրականացում։ Հա, կապ չունի քանի հատին։ Դաժե եթե կեսին վերասանմանի, կեսին չվերասանմանի, նշանակում է կեսը իր մոտ է լինելու, կեսը բազայինից հասանելի է լինելու։ Շատ լավ է։ Նշանակում է, սա հեշտ մասն է։ B-ի համար եւս գեներացնելու այդ աղյուսակից ու B-ի աղյուսակը կորյուն շատ մի օրանժի ու B-ի աղյուսակը լինելու է նույն չափի ինչ որ A-ի աղյուսակը։ Հենց դա չգիտես։ Հեսա կիմանաս։ Համբերի։ Ես մարդը ջոգեց, ասենք դու Արի արտահայտությունս փոխեմ, որ հարց չառաջանա մոտդ։ B-ի աղյուսակը պետք է լինի կակ մինիմում A-ի աղյուսակի չափով։ Շնորհակալություն։ Չկաշկանդվես հարցեր տալուց, նկատի ունեմ համբերի, հեսա կիմանաս կամ կջոգենք, էլի։ Այսինքն B-ի աղյուսակը իր կողմից սահմանված վիրտուալ ֆունկցիա չկա, հա, բայց հանգիստ կարող պատկերացնեք, որ կա։ Եկեք ես այս other-ը սարքեմ վիրտուալ, որ մի անգամից complete օրինակ դիտարկենք, էլի։ Virtual։ Այսինքն B կլասը հերիք չի այդ ժառանգել, հա։ Հաջան։ Չէ, սա եկած virtual։ Նկատի ունեմ virtual ֆունկցիա, որ չկա։ B կլասը հերիք չի այդ ժառանգել, հա։ Այսինքն I virtual ֆունկցիաները իր տեսադաշտում կան։ Մի հատ ինք իր կողմից է virtual ֆունկցիա տրամադրում ում համար։ I իր ժառանգների համար, I вообще չգիտի, որ իրան ժառանգում են, հա, ինքը պրոստը հնարավորություններ է տրամադրում։ Այսինքն այս virtual void other-ը B-ի սկսած ու իր ժառանգների համար նախատեսված virtual ֆունկցիա է։ Good։ Ստացվում է slot համար 0-ն էլի type info-ը։ Սրա վրա շատ չեմ կենտրոնանում հələ որ RTTI-ի մասին առանձին դաս ենք ունենալու, որը շատ ավելի լավ կմարսեք, եթե տնային անեք, հիշում եք տնայինը, type ID, իմանալ ինչ է, ոնց է աշխատում։ Slot համար 1-ը շատ կարևոր է կոմպիլյատորի համար, որ 1-ը 1-ին համընկնի։ Այսինքն եթե I-ի գեներացված աղյուսակում առաջին slot-ում գտնվում է foo ֆունկցիայի հասցեն, B-ի գեներացված աղյուսակում առաջին slot-ում պետք չի գտնվի foo ֆունկցիայի հասցեն։ Ինա դու հակառակը ասի, որ ուշադրություն ստուգ եմ, էլի։ Դու գլխով արեցիր, գլխով պիտի չաներ։ Հա, դա էի ասում, էլի։ Դե գիտեք, ինա դու բաներ անում են։ Պետք է համընկնի, հա։ Առաջին slot-ում ֆուն է, սրա առաջին slot-ում եւս պետքա ֆուն լինի։ Հա։ Հակառակն էի ասում։ Հասցե ֆու որ ֆուի հասցեն վերասահմանած։ Երկրորդ slot-ում պետքա լինի երկրորդ վիրտուալ ֆունկցիայի հասցեն, տեսեք։ Սա երկուսը։ Բառը։ Նաև կոմպիլյատորը B-ի շրջանակներում կա վերասահմանում նովու, բայց պետք է լինի բառի հասցեն։ Որ բառի հասցեն։ Այ հենց տենց է գրում, հասցե I-ի բառը։ Սա այս հարմարության համար եմ sense գրում, հա, բայց ինքը միատիկ բառ է, էլի։ Մի կասկանալի է։ Այսինքն որը որ չենք վերասահմանել, այդ աղյուսակում գտնվում է բազայինի սահմանման հասցեն։ Պալիբոմ ինքը կա։ Երրորդ slot-ում other-ն է, որպես virtual ֆունկցիա։ Ուշադրություն դարձեք, ստե simple ֆունկցիա կար, вообще բան այնտեղ չդրեցի, հա, որովհետև ինքը շանտեղ չդրեցի, որովհետև ինքը բան է, virtual ֆունկցիա չի։ Other, հասցե other։ Սա հասկանալի է, հա։ Այսինքն կոմպիլյատորը
կլասը փարս արեց, անալիզ արեց, գեներացիոններ արեց, ինֆորմացիա կլասի մասին, նա վիրտուալ ֆունկցիաներ ունի, աղյուսակ, ճիշտ դասավորեցինք, վայշլավա ֆունկց սրա մոտելա մեկը, բար, չկա էլ ոչ մի բան, տենանք սա ինչ ավելացրել, other, okay, եթե իրան ժառանգած մեկը լինի, նրա վիրտուալ ֆունկցիաների աղյուսակը կլինի կակ մինիմում սրա չափով, սկզբունքը հասկանալի է բոլորին, նորիկ, շատ լավ է, ահանց, հիմա հաջորդ քայլը կոմպիլյատորի համար այս գեներացված աղյուսակները այնց անի, որ օգտագործի, այսինքն միտքը որն է սրա, ասում է, եթե վերադառնում եմ այն օրինակներին, էլի, եթե ցուցիչի մեջ պահեմ, ծանրանալու է доступը, ցուցիչ row define արա, որ ֆունկցիան պետք է կանչվի, բայց հիմա աղյուսակները ունեմ, արդեն գիտեմ ամեն մեկի համար, որ ֆունկցիան եմ կանչելու, հեսա կիմանանք ոնց, բայց այդ աղյուսակի տեղը չգիտեմ այդ օբյեկտի համար, այսա խոսացածը սա հասկանալի կդառնա, հենց հիմա, այս A տիպի օբյեկտ հայտարարելուց, ոնց իմանանք, որ օբյեկտի աղյուսակը սա է, կամ ոնց իմանանք, որ B տիպի OBJ հայտարարելուց, Ապրել օբյեկտի մեջ պահվում է այդ table-ի հասցեն։ շատ լավ միտք է, այդ տենց է անենք, այսինքն գեներացնելուց այս A-ի համար, այդ struct-ը, որ պետք է M-ը մեջը լիներ, ճիշտ է։ Հա, Վարդան ճիշտ է։ Ստե ավելացնում բա նաև, հա։ Այսպես կոչված ցուցիչ դեպի այս աղյուսակ։ Հիմա այս աղյուսակը կարանք ճակերտավոր համարենք, որ ինչ որ մի հատ ստրուկտուրայի տիպի է, հա, այսպես։ Ինֆորմատիվ բան է ինքը։ Struct vtable անսենց virtual table կամ virtual functions table անունը ինչ ուզում եք գրեք որտեղ slot առ slot գնում է type info-ի ցուցիչ առաջին ֆունկցիայի հասցը երկրորդ ֆունկցիայի հասցը ստրուկտուրայով սա խելամիտ անել է որովհետև տարբեր տիպերի ցուցիչներ ենք մեջ պահելու էլի զանգված չէի կարողանալ մենք աղյուսակ ենք ասում սրան բայց ստրուկտուրա ենք պատկերացնում եթե այս մասը հասկանալի չի ինտերպրետատորը իրականացրեք հասկանալի կդառնա։ Այսինքն ստեղ տիպ, ոնց որ գրում եմ pixel A, B, C, այտենց ստեպ գրեմ F1, F2, F3, F1 ուրիշ տիպի է, F2 ուրիշ տիպի է, լրիվ օքեյ է։ Struct I կամ class I համար ավելացնում է անդամ փոփոխական vtable-ի վրա որպես ցուցիչ։ Անունը դնում են by default, ասում ենք vptr ու խոսակցության մեջ որ vptr ես ասում, քեզ հասկանում են C++-ները։ Virtual table pointer, vptr, ինչ ուզում եք ասեք, կոնտեքստից հասկանում են, էլի։ Այսինքն augment անում կոմպիլյատորը տիպը պահելով որպես անդամ փոփոխական ցուցիչ այդ virtual table-ի վրա, որ կոմպիլյատորն է գեներացրել իր համար։ Virtual table-ն էլ մի struct է այս դեպքում կարա լինի TI աստանիշ type info underscore info այս անջնջեմ state երկրորդի համար կարա լինի void աստանիշ foo ինչ-որ սա անդամն է էլի հետո foo-ին եկեք F1 գրեմ F1 void աստանիշ F2 Եվ այսպես շարունակ, հետո այս vtable-ի, սա տիպն է, vtable-ի օբյեկտ սարքելուց F1-ին կվերագրի հասցե foo, F2-ին կվերագրի հասցե bar, type info-ին կվերագրի հասցե n type info-ի, որը որ այդ տիպի համար գեներացրել է։ Okay? Սա քիչ ճկուն մտածեք, էլի։ Շատ լավ։ Ցուցիչապահում այս աղյուսակի վրա։ Այսինքն A տիպի օբյեկտ հայտարարելուց հիշողության մեջ open զբաղեցնելու է մի հատ ցուցիչի չափով 4 բայտ կամ 8 բայտ եթե 40 տարի այս վիդեոն մնա
կամ 16 բայտ, հա, կոմպյուտերը զարգանում է ցույցի չափ մեծանում է։ Եթե ժամանակի մեջ հետ գնան կամ 2 բայտ, հա։ Եթե ժամանակի մեջ հետ գնան YouTube-ը հասանելի չի լինի։ Լավ, օքեյ, ուրեմն մենակ 16-ն է ճիշտ։ OB-ի համար զբաղեցնում է տարածք VPTR-ի համար ցուցիչի չափով ու այն բոլոր զղթուզիբիլներով, որ ծրագրով ավելացել է, կոնկրետ այս դեպքում int m։ Այս էլ m-ն է։ Այսինքն m։ Ինչու՞ է դա հասկանալի է բոլորին։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Եթե B տիպի օբյեկտ ենք հայտարարում, եկեք քիչ ներքևից հայտարարեմ, որովհետեւ մի հատ բաներ ավելացնեմ, էլի։ B տիպի օբյեկտ եմ հայտարարում։ Հիշողության մեջ զբաղացնելու է A-ի ենթաօբյեկտի չափով տարածք։ A sub-object։ Որի առաջին կտոր VPTR-ն է։ Այսինքն մի հատ է VPTR-ը սրա համար չի անելու։ Շուտով մենք տանջամայ ենք լինելու, այսօր չէ էլի, մի քանի օր հետո, տանջամայ ենք լինելու բազմակի ժառանգման վրա, որ VPTR2։ Դրան հələ չենք հասնում, հա, ուղեղներս բացում ենք դեպի դրան, բայց դե մի հատ էլ VPTR OBJ-ի համար էլ պրինցիպի պետք չի պայել, որովհետև եթե ինքը բազային ենթաօբյեկտ ունի, որի մեջ VPTR-ն կա, пожалуйста։ VPTR-ն է ցուցիչը, կարա ուրիշ բանի վրա է ցույց տա, նշանակում օքեյ է։ Բարձր։ Вообще միտքը բարձր է սրա։ OBJ-ն զբաղացնում է ենթաօբյեկտ պլյուս իր ավելացրած x-ը։ OBJ-ն B տիպի է։ Հիմա այս օբյեկտ հայտարարելուց մենք ծրագրավորումներս հայտարարում ենք A տիպի օբյեկտ, լալա։ Կոմպիլյատորը ասում է այդ OB-ի VPTR-ն ինիցիալիզացրա n աղյուսակի ցուցիչով, որը գեներացվել է A տիպի համար։ Եկեք ենթադրենք այդ աղյուսակի անունը A table-ը։ A table։ Այսինքն սա ինչ-որ մի հատ փոփոխական է, էլի, սարքած կոմպիլյատորի կողմից։ Սա տիպներ։ Կոմպիլյատորը այսինքն մինչև այդ սարքել է v table a table, բայց այն մտքով, որ սա ոչ թե a table-ը, այլ a table-ն է, էլի։ Ու ասում է a table-ի f1-ին վերագրի հասցե i-ը Սա կոմպիլյատորի նախնական ինիցիալիզացիաներն է, էլի։ Կտրվավ կապը, չէ՞, նորմալ է։ A table-ի f2-ին վերագրի հասցե i բառը եւ այլն։ Ու այս i օբյեկտ լյուբոյ տեղ հայտարարեցիր օբյեկտի VPTR-ն թող ցույց տա այս ինֆորմացիայի վրա, a table-ի վրա։ Այսինքն այս VPTR-ն թող ցույց տա այս սրա վրա։ Հասկանալի է։ B տիպի օբյեկտ հայտարարեցի, B-ի համար կա գեներացված աղյուսակը, B-ի VPTR-ն, եթե վստահ լինենք, որ միշտ VPTR-ն առաջին դիրքում է, նշանակում է B-ի VPTR-ն իր A բազային ենթաօբյեկտի VPTR-ն է, առաջին դիրքում գտնվող ցուցիչը։ Հանգիստ կարանք ասենք, որ կոմպիլյատորը B-ի օբյեկտ հայտարարելուց կարող ասի, որ OBJ-ի sub-object-ի VPTR-ն, հա, կամ հենց պրոստը VPTR-ը գրեմ, էլի տեղ չեմ անում։ Եկեք ընդելը։ Այստեղ, sub-object-ն է, իրանից ներկայացնում է այդ VPTR-ն ունեցողը։ B-ի VPTR-ն, B OBJ ունենք հայտարարած, OBJ-ի համար ասում են, OBJ-ի VPTR-ն, սա ես կրճատ գրել եմ, պետք է գրեի OBJ.sub-object.VPTR, էլի, ալարել եմ գրել եմ OBJ.VPTR, գեներացված կոդի մասն է, ոնց ուզեմ կարամ ֆրցնեմ, էլի, OBJ-ի VPTR-ն էլ թող հղվի B table-ի վրա, որը այս աղյուսակն է, որն էլ struct v table տիպի է, պրոստը մի հատ սլոտով ավել, հա, այդ օքեյ է, լիքը տարբեր անուններով struct-ներ կարող գեներացնել, էլի,
հաթած չգրեմ, բայց լավ միտք էր սա գրելը։ B table-ն էլ իրանից ներկայացնում է V table տիպի օբյեկտ, որտեղ F1-ը հասցե B-ի ֆունա, ճիշտ է, F2-ը հասցե A-ի բառնա, F3-ն էլ հասցե B-ի ինչ էր ադրն, ադրնը։ Ինչ թվում հասկանալի է։ Բանել է OBJ սարքելու ժամանակ ավելի ճիշտ լինի B-ի համար, B-ի վիրտուալ հասցեն բայ էլի։ Հենց տենց է անում էլի։ Չէ, ոսի այ կա, չեն բանում։ Որ B-տիպի OBJ-ը սարքում էլի։ Հա մի հատ է VPTR-ը ավելացնես B-ի համար։ Ճիշտ լինի որ տենց է։ Չէ, իմաստը որն է։ Մեկ հեսա, հա, այսինքն հեսա որ դիմեն կջոգես, ինչի համար եմ ասում։ Մտքումդ այդ հարցը տուր անընդհատ, բայց ավելի ճիշտ չէ լինի սենց եւ այլն, հեսա կջոգես, ինչի մասին է խոսքը։ Մինչեւ այս կետը հասկանալի է։ Այո։ Մենակ էս ստրուկտուրայի բաժ հասկացան։ Սա գերաստում է կոմպիլյատորը։ Էդի AI համն է։ Հա, կարաս այսպես անես։ Դե ոնց որ ավել բառ։ Ապրես, այո, այսպես։ Հա։ Երկու տարբեր ստրուկտուրա կարաս համարես։ Պրոստը իրանց աղյուսակ ենք ասում, յանի նույնն է, էլի։ Մի աղյուսակը շատ է, մի աղյուսակը քիչ է։ Զուտ այդ իմաստով։ Բայց դուք հանգիստ Չէ, չեն պապուծի ավելացնենք, որ կարող ժառանգենք, բանանենք եւ այլն սենց էլի։ Հիմնականում տենց է կատարվելու է։ Միտքը պարզ է սրա։ B-ի օբյեկտ հայտարարեցինք իրա B-ի VPTR-ն, VPTR-ն միշտ նույնն է, մի հատ է, էլի։ B-ի VPTR-ն, I ենթաօբյեկտի VPTR-ն այդ նույնն է, էլի։ B-ի VPTR-ն ցույց է տալի B-ի աղյուսակի վրա։ A օբյեկտի VPTR-ն ցույց է տալի նրա վրա։ Հիմա вообще մեզ այ ամենահայտարարքի մասը վերջապես հասանք։ Սա լույսերը կանջատեն, պատերազմ կհայտարարեն, տենց չենք իմանա ամենահայտարարքի մասը, չէ՞, լավ։ Ամենահայտարարքի մասը հետևյալն է։ Եկեք ես սա մաքրեմ, որովհետև սա բարձրագույն հայտարարություն է, էլի, բոլորդ գիտեք։ Հիշում եք արդեն foo bar virtual ֆունկցիաներ, բնել, բնք թողեմ լավ, անեսի մաքրեմ, ստե գրեմ պրոստ էլի։ Ամենահայտարարքի մասը հետևյալն է։ Ունեմ A աստղանիշ P, որը հղվում է OB-ի վրա, որը A տիպի օբյեկտ է։ Կանչում եմ P foo, հա? Ու հատ էլ ասում եմ P-ին վերագրի, կողքի բերեմ էլի, P-ին վերագրի new B, մի հատ է Ստեֆան կանչի։ Okay. Հիշողություն։ A OB-ի հայտարարություն, VPTR, M։ A աստղանիշ P-ի հայտարարություն, հասցե OB։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ով համաձայն չի ամոթ իրան։ P foo կանչ, կոմպիլյատորը ստե լրվում է։ Հոպ, ֆուն վիրտուալ է։ Ինչ անենք։ Կոմպիլյատորը ասում է ես գիտեմ որ P-ն ում վրա որ ցույց է տալիս, դա ունի VPTR-ը, որը ցույց է տալիս աղյուսակի վրա, որտեղ գտնվում է հասցեն n ֆունկցիայի, որը պետք է կանչվի։ Դիմացեք, դիմանում եք, ինչ է դիմացեք, P-ն հղվում է այն օբյեկտի վրա, որը ունի VPTR-ը, որը հղվում է այն աղյուսակի վրա, որը ունի հասցե n foo-ի վրա, որը պետք է կանչվի։ Այս ինչ ներքև ցույց տվեցի ֆունն համար, որ յանի instruction-ն է, էլի, հա։ То есть, կոմպիլյատորը ասում է ոչ if եմ անելու, ոչ else եմ անելու։ Ասելու եմ P-ի կանաչով
Պրոստի տեննաբա Սրա փոխարեն ասելու եմ P-ի VPTR-ի մեկ սլոթում գտնվող ֆունկցիան, սկի անուն հայտարարքի չի ինձ։ Ստե կարամ աստղանիշը դնեմ էլի, յանի ապահասցեավորեցի դա։ Բայց ֆունկցիայի ցուցիչները դուք հիշում եք, կարանք առանց աստղանիշի կանչել։ P-ի VPTR-ի կողմից ցույց տված առաջինը չէ type info-ն, երկրորդը։ Երկրորդ սրա է։ Կանչի իրան փոխանցի P։ Ինչ անում աշխատելուց։ Կոմպիլյատորը սա գեներացնում է։ Կոդը աշխատելուց ինչ անում։ Հայտարարել եմ օբյեկտ։ Օբյեկտ հայտարարել նշանակում է OB-ի VPTR-ն ինիցիալիզացրա հասցե a table-ով։ Այսա։ Որտեղ a table-ը օբյեկտ է, որի f1-ը ցույց է տալի i-ի վրա, f2-ը ցույց է տալի i-ի բառի վրա եւ այլն։ Ահենց, ասում եմ P-ի VPTR-ն տուր ինձ, այսինքն տնուն վրա ցույց տալի OB-ի վրա։ Դրա VPTR-ն տուր, սրա VPTR-ի մասին է խոսքը։ Ասում եմ զրոական, ստե որպես զանգված եմ դիմել, սա սխալ է, էլի։ Պետք է սրա տեղը գրեի VPTR.f1, հա։ VPTR-ի երկրորդ սլոտ որպես պատկերացրեք սա, էլի։ Երկրորդ սլոտի հասցեն տուր, տվեց երկրորդ սլոտի հասցեն։ Ու կանչի դա, որպես ֆունկցիա, հա, որովհետև ֆու է, իրեն փոխանցի P-ն, որովհետև գեներացված ֆուն ոչ մի ձև չի փոխվի։ Ինքը վիրտուալ ֆունկցիա լինի, վիրտուալ ֆունկցիա չլինի, կոմպիլյատորը էլի գեներացնելա գլոբալ ֆունկցիա, որը որպես առաջ պարամետր ստանում է այդ աստղանիշ this, այդ տիպի էլի։ Բայց երկու հատ կա կառուսակ, որը պահում է ինֆորմացիա սրա վրա, ինֆորմացիա նրա վրա։ Հենց P-ին վերագրել եմ new B, նշանակում է new B այսպես կարամ անել VPTR M X որտեղ VPTR M-ը I ենթաօբյեկտն է, X-ը B-ի ավելացրածն է։ P-ին վերագրել եմ new B, նշանակում է P-ն այսուհետ ցույց է տալիս здесь, да? P-ի համար կանչել են ֆուն, կոմպիլյատորը ինչ ասում, ասում է вообще թքածուն եմ, նույն բանն եմ ասելու, ասում եմ P-ն ինչի վրա որ ցույց է տալի, դրա VPTR-ն վերցրա երկրորդ սլոթում գտնվող ֆունկցիան կանչի P-ն փոխանցելով որպես արգումենտ։ Այսինքն նույն կոդն է, նույն access-ն է, նույն արագությունն է։ P-ն ինչի վրա է ցույց տալի B-ի վրա։ Այսինքն B-ի VPTR-ն։ B-ի VPTR-ն ինիցիալիզացվում է ինչով, որ new B ենք անում, իրականում ստե այդ թաքուն ինիցիալիզացիան կատարվում է։ Այստենց գրեմ, P-ի VPTR-ի արժեքը դառնում է B table։ Այս մասին քիչ կարող է confusing լինի, բայց ինձ թվում է հասկանալի է։ P-ի ֆուն որ կանչում եմ, ասում եմ P-ն ինչի վրա որ ցույց է տալիս, սրա վրա է ցույց տալիս, դրա VPTR-ն, սրա VPTR-նով է հասցե B table։ Դրա երկրորդ սլոթը ով որ այ է, դրա ընտուր հասցեն։ Կանչի որպես ֆունկցիա P-ն փոխանցի։ Այստեղ կարամ ապահասցեավորումը դնեմ, որ ավելի հասկանալի լինի, էլի, այդ վերադարձածի վրա։ Հիմա B table-ի վրա VPTR-ն ցույց տալիս։ Էսա։ Որ հասցե ֆուն է։ B-ի հասցե ֆուն է, հա։ Տեսեք, ստե տենց է գրել եմ։ F1-ը B-ի հասցե ֆուն է։ Այսինքն virtual table pointer-ը օբյեկտի մեջ կա, ցույց է տալիս այս աղյուսակի վրա, աղյուսակում պահվում է հասցեն n virtual ֆունկցիայի, որը որ այս տիպի համար է սահմանված։ Եթե մենք ուրիշ օբյեկտի վրա ենք հղվում, այդ ուրիշ օբյեկտի վրա մեջ կա VPTR-ը, որը ցույց է տալի աղյուսակի վրա, որի մեջ պահվում է ֆուի հասցեն, որը այս տիպի համար է։ Այսինքն ամեն օբյեկտ, կոպիտ ասած, պահում է հղում իր տիպի հետ կապված ֆունկցիաների վրա։ Երբ որ մենք բազայինի ցուցիչով հղվում ենք այդ օբյեկտի վրա, մենք էլ չենք անհանգստանում, եթե դու այս տիպի ես, եթե այն տիպի ես։ Մենք պրոստը ասում ենք, գիտեմ, որ քո առաջին սլոթում դիրքում VPTR-ն է, ու գիտեմ, որ VPTR-ի այս ինչ սլոթում
հարցված ֆունկցիայի հասցենա։ Դու այդ ֆունկցիայի հասցը ես միանգամից կանչեմ։ Կարող այդ ֆունկցիայից 47-ը լինի։ Բայց ես գիտեմ, որ դու օբյեկտը պահում ես քո ֆունկցիայի հասցեն պարունակող աղյուսակի հասցեն։ Ինձ այդ աղյուսակի հասցեում այդ հասցեում գտող աղյուսակի այդ սլոթի արժեքնա պետք մենա կետի տուր։ Այսինքն կանչի տեսանկյունից էլի։ Հասկանալի է։ Այո։ Այդ լավ է որ հասկանալի է։ Հարցեր։ Ես մենակ դիտո։ Ձեր բարձրացրեք։ Մի բան ասել, այս աղյուսակի հետ կապված, որ ոնց որ կանչում ենք foo ֆունկցիան, ու ոնց որ ասած մեզ հետաքրքրել չի անունը, մենք ինքը այդ աղյուսակի մեջ գտնում ենք ֆունկցիան։ Հիմա հարցը սենց ձևակերպում, եթե օրինակ մեր b կլասը ունի foo ֆունկցիա, ոսկի 3 հատ։ 3-ն էլ վիրտուալ է, 3-ն էլ այց է եկե, բայց տարբեր են։ Բայց դա ոչ պիտի չի նշվում։ Հիմա եթե ունես 3 հատ վիրտուալ ֆունկցիա ու 3-ն է foo անունով, պետք է այդ 3-ը արդեն իրարից տարբերվեն ինչ-որ բանով, արգումենտների։ Պարամետրերը նկատի ունեմ ցուցակի մեջ ոնց որ բանը չկա։ Շատ լավ հարց է իրականում։ Եթե դու ունես foo ֆունկցիան ոչ իման չի ստանում կամ դաժե ինչ-որ բան ստանում է, բայց ինքը մի հատ է, օքեյ է, ոչ մի փոփոխություն։ Եթե ունես 2 հատ foo ֆունկցիա, որից մեկը օրինակ int է ստանում, մյուսը ոչ իման չի ստանում։ Անունը փոխում է կոմպիլյատորը։ Intermediate code generate անելուց ինքը դառնում է foo-i, հա, կամ foo1, կամ foo2, հա, որ տարբերակի, որովհետև ցածր մակարդակում ուրիշ ձև չի կարող տարբերակի։ Ես մենակ Հա, դու մենակ։ Բանը չէի հասկանում։ Այո, լսում եմ։ Դեպի որտեղ կանչել եք այդ ֆունկցիան, փոխանցել եք իրան p-ն։ Այդ պատճառը։ Հա, այս նայ, պալյուբոմու, լավ ասիր, որ էսի հարցիր։ Ռաֆի, չէ, ճիշտ եմ հիշում։ Հա։ Նայ, պալյուբոմու, լավ, b-ի վրա նայ, պալյուբոմու b տիպի համար սահմանված ֆուն որ կա, կապ չունի ինքը վիրտուալ է, վիրտուալ չի, մեկը intermediate code generate անելուց ինքը դառնալու է global foo ֆունկցիա, որը ստանում է b աստղանիշ, ճիշտ է։ Ասա հա։ I-ի համար եւս ֆուն դառնալու է global foo ֆունկցիա, որը ստանում է a աստղանիշ, ճիշտ է։ Մի քիչ վստահ ես։ DC part-ն է։ Լավ, սպասի։ A-ի վրա կենտրոնացի, սա, չէ, simple-ի վրա կենտրոնացի։ Հենց էտա որ կարող է ես չգիտեմ բացատրել եք ժամանակին, չեմ լսել կամ չգիտեմ որ Այսինքն քեզ այս բանը հասկանալի չէ, struct գեներացնել։ Բայց այս բանը հասկանալի է, որ ասում եմ other ֆունկցիայի, simple ֆունկցիայի համար այսպես բան է։ Void simple աստղանիշ this, b աստղանիշ this ներոց։ Սա հասկանալի է։ Հա, օքեյ, ուրեմն դու դասս փաստող է, հիմա չունի բացատրել։ Կլասները ցածր մակարդակի տեսանկյունից, կարծեմ 28 կամ 29-րդ դաս պիտի լինի, գնայես էլի։ Okay։ Մնացածին էս բա հասկանալի է, չէ՞։ Այսինքն ստե որ էս p-ն իրան փոխանցել են, զուտ դե կանոնն է տես։ Ցուցիչ է ստանում, կանոնը պահում են։ Ու միշտ աստղանիշ է ինքը գնում, էլի։ Այսինքն միշտ այն չափով ինչքանով որ ինքը տեսնում է, կապ չունի ժառանգի ֆոնը կանչվում։ Այսինքն մենք 4 կամ 8 բայթով մեր ընդհանուր սա վիրտուալ ֆունկցիաները մի տաբլիցայում էլի պահում։ 4 կամ 8 բայթով հղվում է այս տաբլիցայի վրա։ Այս տաբլիցայի ամեն սլոտը զբաղացնում է ինֆո տարածք, հա։ Եթե ցուցիչի մասին է խոսքը գնում ցուցիչի չափով, եթե typing, նո, էս էլ է ցուցիչ լավ։ Հարկ կլինի ես ինովատորված հարցը մատին ձևով փորձեմ Դավայ։ բացատրեմ ամեն ջոգենը։ Դավայ։ Օրինակ այդ բանը դե սկզբի պահը դե ֆունա, հա, ինքը առաջի ֆուի հասցենա, այդ պենել որ տալիս ենք, պենել ինքը OB-ի հասցենա, ռեֆերանս OB։ Ու ցանկացած ֆունկցիա որ ոչ մի պարամետր չունի, ինքը սոտիկի մի հատ պարամետր ունի, որը որ չենք տենում, այս փուլում դա ոնց որ ցույց ենք տալի, այս B-ով։ Որ OB-ի հասցեն գնում ենք, այդ ցույց ենք տալի։ Դու տոշնի ջոգում ես։ Հիմա ինքը բայց պալյումում պետք է դու դասը բացես թողը, դասը չես եկե։ Եթե եւի չես եկե, որովհետեւ եկածներ կջոգի։ Հա, մի հատ կնայես անպայման, որովհետեւ անհնար է էլի նայես չհասկանաս, դե դանդաղ ասում եմ կլաս է, կոմպիլյատոր սարքում է ստրուկտուրա, ֆունկցիան հանում է դուրս, գլոբալ դառնում, առաջի պարամետր թակուն եւ այլն։ Մի ձև չկա չհասկանաս էլի։ Այո։
Երբ որ ստատվել ենք P-ին վերագրել ենք new P ու կանչել ենք P-ի ֆոն։ Եթե կանչենք P-ի simple-ը, ինքը առաջին էթալու էր վիրտուալների մեջներ կա չկա։ Աբրես, այո, շատ լավ հարց է։ Այս կանչի կետում մի հատ էլ այդ ոնց որ կոմպիլյատորական if-ը գնում է։ Վիրտուալը թե վիրտուալ չի։ Վիրտուալ չի հին ձևով է կանչում։ Որովհետև դա ծախսատար կլիներ, եթե սովորական ֆունկցիաները վիրտուալի մեջ գցեր։ Այսինքն կոմպիլյատորը աշխատում է որտեղ հնարավոր է քարսի պես սարենը նույն զանգն է։ Իմաստ չի ունենա որ Չէ, իմաստ կունենար։ տանել են դե։ Չէ, իմաստ կունենար, ոնց որ միշտ ֆունկցիայի կանչը նույն ձև կլիներ, էլի, հա, շերացուցիչ։ Բայց կոմպիլյատորը որտեղ հնարավոր է օպտիմիզացիա անում, եթե սովորական կանչեր, սովորականը թողում է։ Ուրիշ մեկն էլ ձեռ բարձրացրեց։ Այո, հայ։ Վարտնդեր, եթե վիդեո կարող է void ֆմեկը որ գրել ենք այդպեսի բան նշենք էլի։ Ստե։ Ինքը դա intermediate Ստե։ նա, Հա, լավ ես անում, հա։ Իհարկե, լավ միտք է։ Այսպես։ Ֆունկցիայի ցուցիչը, որը որպես արգումենտ նաև Աղաստանշաստանում նույնն էլ են մյուս սարուսակում։ Ապրես, այդպես խելացի բաներ, որ ասում եք դուրս գալիս է, էլի։ Ուրիշ, այո, Կորյուն։ Զոհախային տուր, կարևորը խոսում ես։ Հա, մի հատ մապ ունեմ, մեջը պահում։ Օպերատորը ես կարամ, չէ, վիրտուալ բանանը։ Այո։ Դեմ ես այդ քառակուսի օպերատորը, ասենք այնքան բան ունեմ, չեմ կարող անդադ իրան գերբերնը։ Դեմ ես կարամ ունենց վիրտուալ գրեմ, որ նույն կլասի մեջ ես մի քանի վիրտուալ տան ու իրան հենց այդ կլասի մեջ Պարտադիր պետք է տարբերվեն իրանք արգումենտների ցուցակով։ Եթե քանակապես շատ է, հա, նայ, եթե ունես բազային կլասում վիրտուալ ֆունկցիա, դու կարաս իրան վերահսկել ժառանգ կլասում, սա պարզ է։ Եթե ունես մի քանի հատ վիրտուալ ֆունկցիա, ու իրանք նույն անունով են, իրանք պետք է տարբերվեն իրանց պարամետրերի ցուցակով ու տիպերով։ Ուրիշ տարբերակ չունես։ Հենց նույն կլասի մեջ, ասենք մի հատիկին տամ բան վիրտուալ, հենց նույն կլասի մեջ override անում։ Հա, երբ է կարաս։ Ընդ մեջ override անես, չէ, դա անիմաստ բան է։ Նույն կլասի մեջ override անելը, դա ճակերտավոր ասած գերբեռնումն է, դեռ նույն scope-ում է, իմաստ չկա override անելու այդտեղ։ Ուղղակի գերբեռնում ոնց որ հերիք չան դա գերբեռնում, ինքս ուժը հերիք չի անում, ոնց որ Չէ, եթե հետարքի սպეციფიկ խնդրի ես հանդիպե, կարանք տենանք, քննարկենք, որովհետև հաստատ լուծում կլինի։ Վերջի վարիանտ լուծումը կլինի անունները դնես 1 2 3 4 սենց էլի։ Բայց այդ վերասահմանման պահը հենց այդ օպերատորի անունը ստիպված է արգումենտների քանակով տարբերակես, ու ինչ որ միտեղ հա ջոգի subscript-ն է, ավելի արգումենտ չես կարողաս։ Վատ չի։ Այդտենց դեպքերում մտածի որպես ստրուկտուրա թողենք մի հատիկ արգումենտ ստանա։ Ստրուկտուրատը իրանից ներկայացնի բազմաթիվ տիպերից բաղկացած ինչ-որ բան, որը ուզես այդ ստրուկտուրայի մեջ ինիցիալիզացնես այդ օպերատորը կանչելուց, այսինքն կոմպլեքս ինդեքս ես սարքում, էլի։ Ջոգի միտքը։ Նա struct index ես սարքում, այսպես։ Որի մեջ 3 հատ պարամետր կա, պարամետրերից մեկը քո ուզած ճակերտավորած գերբեռնվելիք օպերատոր ինդեքսի պարամետրներ, պարամետրերից երկրորդը քո ուզած ճակերտավոր գերբեռնվելիք օպերատոր ինդեքսի մյուս պարամետրն է գերբեռնված վիճակը, մյուսը սա։ Okay? Երբ որ օպերատոր ինդեքսից օգտվում ես իրան ինդեքս որպես արգումենտ ես ուզում փոխանցես, դուք փոխանցես ինդեքս տիպի օբյեկտ, որի n պարամետրն ես դրել, որը պետք է ուզում ես կանչեիր դրանով։ Ճոգիր։ Սենց ինչ-որ բան կարաս անես ու խոդվես։ Իսկ վերասահմանման պահը ֆիքսի մոտդ։ Կլասում վիրտուալ ֆունկցիա չես կարող նույն կլասում վերասահմանես, որովհետև իմաստը կողմը դառնում է նույն անունով ֆունկցիայից երկու հատ ունես։ Դրսից client կոդը, որ ուզենա ֆուն կանչի, էսիա կանչելու, թե այնիա կանչելու։ Ճոգիր։ Այո։ Երբ որ ստեղծվում էր OpenGL, ինքը մենակ իր մեջ ունենում էր an, այդ այի մեջ կար ptr-ը ու իր անդամ փոխականը ու x-ը, բայց մի հատ էլ չկա իր ptr-ը։ Չէ։ Այդ տղայտանը բերել է։ Երկրորդը չկա։ Ավտոմատ գալել է, չկա։ Այնի գալիս է, պրոստը ստանում է երկրորդի թեյբլի հասցեն։ Այնի նույն ptr-ն է, ստանում է նրա հասցեն, այո։ Ճոգում ես, չէ,
Այլ չկա։ Հասկանալի է, չէ՞, բայց որ իմաստ չկա։ Մի հատ VPTR-ն ունենա, մի հատ VPTR-ն ունենա, մի հատ։ Սա այդ VPTR-ի իմաստը այնա, որ VPTR-ն մի հատ լինի, հղվի ճիշտ աղյուսակի վրա։ Դրանից հասկացել է այ VPTR-ն դե համար ասեցի։ Բայց հասկացա, չէ՞։ VPTR-ն պատկերացեք դուրս։ Պատկերացեք, այդտեն չի, պատկերացեք, հա։ Բազային կլասում VPTR-ն տասկ զբաղացնում, ժառանգում այդ ենթաօբյեկտի մեջ է VPTR-ն, դու կարաս պատկերացնես դուրս, յանի VPTR-ն սաղի մոտ ցած չգրված օրենքով կա, հարց ունես։ Բայց դե բանը այս վիրտուալ սահմանը, իդո ֆունկցիա, հետո մի հատ էլ size-ով անենք, կտենանք այդ 4 կամ 8 բայտ։ Շատ լավ հարց է, այդ այնց հարց է, որ տաս կուրախանամ։ Խելացի բան ասում, այսինքն եթե կլասը ունի get1 վիրտուալ ֆունկցիա, նշանակում է, որ size-ով անես այդ օբյեկտը, նու կամ տիպը, C++-ում երկուսն է կա, չէ։ Virtual table pointer-ի +4-ը կտենակ կամ +8-ը։ Այսինքն size-ը մեծացնում է դա։ Դրա համար երբեմն C++ ծրագրավորները ասում են, որ խուսափի virtual ֆունկցիաներից, հա, ինքը տարածքը զբաղացնում, իր կանչը համեմատաբար դանդաղ է, indirect access-ների քանակը շատանում է, էլի։ Բան ասիր։ Մերսում, այո, ապրես։ Այո։ Դա այստեղ որ առաջի բանում ֆուն կանչել ենք։ Դրա ոնց որ hardcode-ը սարել մեկ է ստալել առաջի սլոտը։ Հենց տենց hardcode-ը կանես։ Կոմպիլյատորը հենց տենց։ Ասենք իքնտեղ բանը ինքը ոնց է հասկանում։ Հերթականությունը խիստ սպառում է, դա միշտ չի։ Հիմա ֆուն Կլասը կնայեցել ֆուն փոխվեց անունը ուրիշ է, ինքը ոնց գիտի որ S3-ն է այդ ուրիշ է, էլի։ Այսինքն ֆուն փոխվեց անունը։ Չէ, հիմա ասենք Կոդի մեջ մտար ֆուի անունը փոխիր։ Չէ, մի հատ էլ երկրորդ ասենք, ինքը Ֆուի տեղը ուրիշ ֆուի տեղը ուրիշ ֆունկցիա, ասենք ինքը եսին որևէ կոնստրուկտուրա է, բան արած, հայտարարած։ Այսինքն կոդը մտար 0-ով փոխիր։ Չէ, այստեղ ասում է, եթե ենթադրենք երրորդ սլոտում մի հատ էլ ուրիշ ֆունկցիա կար ու դու այդ ֆունկցիաների կանչում, ինքը ոնց է հասկանում, որ երրորդ սլոտն է, էլի։ Այդ ուրիշ ֆունկցիան վիրտուալ է։ F1-ն անում քո ասած այդ ինդեքսով։ Հա, զուտ հերթականությամբ նայում է։ Կլասը, հենց այդ եմ ուզում ասեմ, էլի։ Ժորստկի հերթականությունը ֆիքսում է։ Կլասը քո գրած տեքստը նայում է ֆու, բար, ճլպ, մլպ։ Հենց այդ հերթականությամբ է սլոտները հավաքում է։ Ժառանգում դաժե եթե reorder եղավ, ֆուն եսին որտեղ է վերացնում, կապ չունի, ինքը նույն ordering-ով ընդերից հավաքում է։ Ինքը կոմպիլյատորը։ Հասկանալի է, թե Ինչ հասկանալի չի։ Դու որպես կոմպիլյատոր որ նայում ես այս ֆուն որ երրորդն է բանը։ Հենց այդ է, սպասի, ես ներվայնանում եմ քո տված հարցերից, որովհետև դու քննությունը 80-90-ից բարձր հավաքողներից ես, այդպես մարդկանց հարցերից ներվայնանում։ Բայց լավ հարց ես տալի։ Նայ, կոմպիլյատոր ես դու։ Տենում ես A կլաս։ A կլասը ոչ մեկի ժառանգ չի, այսինքն ինքը chain-ում առաջինն է, հա։ Ու մեջը կա virtual f1, չvirtual f2, virtual f3, հա։ Կարաս ասես առաջինը որն է, երկրորդը որն է, երրորդը որն է։ Կարաս։ Դու կոմպիլյատորն ես, կլասը տեսնում ես։ Գեներացնում ես կոդ, որտեղ վիրտուալ ֆունկցիաների աղյուսակ կա, հստակ ֆիքսում ես։ 1 սլոտի տակ f1-ն է, դու 0 type info-ի համար գնաց։ 2 սլոտի տակ f3-ն է։ Կարաս սա հստակ ֆիքսես։ Շատ լավ։ Այսուհետ կոդում ցանկացած տեղ, որ տեսնես f1 ֆունկցիայի կանչ, կարաս այդ f1-ից խուսափես մենակ 1 գրես աղյուսակին։ Որովհետև դու ես այդ աղյուսակը սարքե, դու ես այդ կանչը update անելու փոխես։ Դու կոմպիլյատոր էլի։ Չէ՞, կարաս։ Ջոգի հիմա, ճիշտ ասա։ Okay։ Այսինքն այդ ֆիքսացիան դիրքերի այնքան կարևոր է, որ ինքը ցանկացած տեղ foo ֆունկցիայի կանչ որ տեսնի, արխային էս foo-ի փոխարեն ջնջի գրի foo-ի դիրքի համարով աղյուսակում գտնվող ֆունկցիայի հասցեն։ Okay։ Դա համար կարևոր է, այսինքն ցակուցրիվ չի հայտարարում։ Ունես 5 հատ վիրտուալ ֆունկցիա, այս հերթականությամբ հայտարարած տպ։ Ժառանգում օքեյ է, ինչքան ուզում ես հակառակ դասավորի, ինքը ժառանգի գեներացրած աղյուսակում էլի այդ հերթականությամբ է հավաքելու, որ սաղի մոտ վիրտուալ աղյուսակներում մեկը միշտ ֆուն լինի, երկուսը միշտ բառը լինի,
Կա վերասահմանած դիր, չկա վերասահմանած ժառանգի հասցեն դիր, բայց երկու դիրքը պետք է պահպանվի։ Okay։ Հաստատ օքեյ։ Ասա։ Սպասի մի հատ ժամը նայեմ, էլի։ Չէ։ Ասա, արագ ասա։ Այս общий runtime-ը վիրտուալի Հա։ Это TI-ից է, հա, գալ։ TI-ից, չէ, TI-ին ինչ է։ TI type info-ից։ Vtable-ը։ Չէ։ Որտեղ Vtable-ը կազմվում է compile time, բայց это որ բանն է, էլի, որ խի այնքը։ Ես քո հետ համաձայն եմ։ Այսինքն sense որ նայում ես, այս sense որ նայում ես։ Compile time-ը սա, հա։ Ելքի են ասում runtime-ը, հա։ Բայց հիմա իմ հարցին պատասխանի։ Pay վրա ֆու ես տեսնում։ Okay։ Կոդը չես տեսնում ինչև այդ։ Այս կետում կարաս ասես որ ֆուն է կանչվում։ Չէ, պետք է այդ որի վրա որ հղվել ես VPTR-ով այդ հասցեն վերցնես, նոր վերց։ Դե որովհետև ոչ մեկ չի տեսնում։ Մարդը ասում, սիրուն ասում է գնա, բաները, չեմ ապրոս։ Լավ։ Այսպես ֆունկցիա ունես։ Հանգիստ։ Աստանիշ վերադարձնող ֆունկցիա է։ Get it։ Pay-ին վերագրում եմ get it։ Հա։ Pay-ի վրա կանչում եմ foo։ Հա։ Get it-ի վերադարձածը կարաս ասես այ ժառանգներից որ մեկն է։ Այս կետում, այստեղ։ Ասած չեմ կարող ասեմ։ Այ ժառանգի անմտու ասում։ Բենա, ցենա թե դենա։ Բենը։ Ցեներ։ Այսինքն այդ որ ասում են runtime-ը որոշում, ինքը ոչ թե ասում է որ runtime-ը որոշում, որը ֆունկցիան կանչի թե չկանչի կամ sense բան։ Ինքը runtime որոշել նշանակում է կոդը պետք է կատարվի, սա return անի ինչ-որ մի բան, այդ ինչ-որ մի բանից pay-off foo-ի փոխարեն գնանք այդ ինչ-որ մի բանի VPTR-ով հասցեն վերցնենք, դա կանչենք, հա։ Այդ է նշանակում դինամիկ runtime որոշվող, որովհետև դու հանգիստ կարաս get it-ի մեջ random ֆունկցիա սարքես, որ random թվից կախված վերադարձնում է մի հատ C, մի հատ D, մի հատ C, մի հատ D։ Սակայն TI type info-ի մեջ է runtime։ Չէ, type info-ի մեջ պրոստը պահում է ինֆորմացիա տիպի մասին, ասենք ինչ-որ տեքստով։ Ինքը runtime-ը։ Լավ, ողջույն, գերգասնես։ Runtime job-ը, չէ՞։